կազմով, ինչպես նաև մեզ միացել փորձագետները, քննարկելու ենք նոր տիպի կորոնավիրուսի ազդեցությունը ընդհանուր տարածաշրջանի վրա։ Պետք է նշենք, որ մարտի 12-ին արդեն համաշխարհային առողջապահական կազմակերպությունը պանդեմիա հայտարարեց աշխարհում 1, մարտի 16-ին Հայաստանը հայտարարեց արտակարգ դրություն։ Իրավիճակին ավելի մանրամասն ծանոթանալու համար մենք այսօր պատիվ ունենք հյուրընկալել այս Zoom ֆորմատում նաև մեր Վրաստանում եւ Իրանում մեր արտակարգ եւ լիազոր դեսպաններին ներկայացնեմ ամբողջ օրակարգը, սկզբում կխոսի Իրանում մեր արտակարգ եւ լիազոր դեսպան Արտաշես Թումանյանը, նա կներկայացնի իրավիճակը, այնուհետև երկու բանախոսներ Տիկին Գոհար Իսկանդարյանը գիտությունների ազգային ակադեմիայի արևելագիտության առաջատար գիտաշխատող կներկայացնի իրավիճակը եւ պարոն Վարդան Ոսկանյանը ԵՊՀ իրանագիտության ամբիոնի վարիչը։ Այնուհետև մենք կտեղափոխվենք Վրաստան եւ մեր արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Սադոյանը կներկայացնի Վրաստանում իրավիճակը, ինչպես նաեւ այդ ելույթի վերաբերյալ կբանախոսեն Ջոնի Մելիքյանը Օրբելի կենտրոնից եւ պարոն Էրիկ Դավթյանը ԵՊՀ միջազգային հարաբերությունների դիվանագիտության ամբիոնից։ Նախավերջին թեման կլինի իրավիճակը Ադրբեջանում, որի մասին կխոսի ՀԱԺ պատգամավոր արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Տիկին Տաթևիկ Հայրապետյանը եւ կբանախոսի պարոն Տարոն Հովհաննիսյանը Օրբելի վերլուծական կենտրոնից։ Իրավիճակը Թուրքիայում կներկայացնի պարոն Վարուժան Գեղամյանը, պատմական գիտությունների տեխնացուն եւ արևելագիտության ֆակուլտետի ասիստենտը։ Քննարկումը կտևի շուրջ 40-ից 50 րոպե, որի ընթացքում բոլոր եղած հարցերը կհավաքագրվեն, իսկ այնուհետև քննարկման վերջում մենք հարցերի միջոցով կքննարկենք այս նոր ստեղծված իրավիճակը COVID-ի պայմաններում ու տեսնենք, թե ինչպես են երկրները դիմակայում այս մարտահրավերին, ինչ քաղաքականություններ են մշակել եւ ընդհանուր առմամբ հասկանանք թե մարտահրավերները, թե նաեւ գուցե հնարավորությունները այս պանդեմիայի պայմաններում կարող է այնպես լինել, որ քննարկման ընթացքում որոշ հարցերի հրատապությունը նաև պատճառ դառնա, որ հենց այդ պահին քննարկենք։ Առանց որևէ խնդրի կարող ենք նաև ընթացքում էլ քննարկել, բայց հիմնականում հարցերը հնչելու են վերջում։ Ես այս պահին իմ խոսքը փոխանցում եմ Իրանում մեր արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Արտաշես Թումանյանին, որը կներկայացնի Իրանի Իսլամական Հանրապետությունում եղած իրավիճակը։ Այս հնարավորության համար ուրեմն ես իմ խոսքը կկառուցեմ հետևյալ տրամաբանությամբ եւ եթե ընթացքում միջամտելու նույնիսկ ուղղորդելու ցանկություն կառաջանա, ես մեծ հաճույքով կարձագանքեմ, ուրեմն ես մտածում եմ ներկայացնել իրավիճակը Իրանում, հետագա զարգացումները, այսօրվա վիճակը, ուրեմն Հայաստանի հետ առնչությունները, այդ ամեն ինչի Հայաստան-Իրան հարաբերությունների ենթատեքստում մեր փոխգործակցությունը մի երկու բառ միգուցե կասեմ դեսպանատան կատարած աշխատանքի համար, աշխատանքների համար, պետական կառավարման մարմինների հետ մեր հարաբերությունների մասին եւ վերջում թեև զրույցը վարողը պարոն Ավետիսյանը չասեց, եթե ժամանակ մնար, կարելի էր եզրակացություններ անել, նույնիսկ ապագայի մասին կարելի է խոսել, ես չգիտեմ, որովհետեւ դա շատ ավելի մեծ թեմա է, բայց բան երևի կարելի է ասել այդ մասին։ Օրերը շատ հաշվել չեմ սիրում, բայց արդեն 69-րդ օրն է, որ Իրանում սկսվել են այդ դրամատիկ իրադարձությունները, մենք բոլորս ամբողջ աշխարհը, նաև Իրանում հասարակությունը փետրվարի 19-ին իմացավ առաջին դեպքերի մասին։ Ընդ որում հատկանշական է, որ առաջին դեպքերի մասին տեղեկատվությունը կոմպլեքս էր եւ մահացած մարդկանց մասին խոսք գնաց միանգամից եւ վարակագիրների, որը պարզ է մտորելու տեղիք է տալիս, հետագայում քննադատություններ եղան երկրի ներսում այս մեկնարկի հետ կապված, եթե կուզեք դրա մասին հետագայում կխոսենք։ Ուրեմն ամսի 19-ին իրադարձությունների մեկնարկը եղավ, իդեպ մի փոքրիկ միջանկյալ արձանագրում, որը եւս շատ կարեւոր է, հատկապես հետ կորոնավիրուսային էպոխայում։ Այդ խնդիրը երևի կգա բան, նոր
քաղաքական թատերաբեմ, ամսի 21-ին ուղիղ 2 օր հետո Իրանում տեղի ունեցավ Իրանի խորհրդարանի ընտրություններ, դուք պատկերացնում եք ուրեմն նախընտրական ընթացքը, պատկերացնում եք նաև քննադատությունները ներսում, դրսում, այսինքն 2 օր առաջ հայտարարվեց պանդեմիայի մասին, համաճարակի մասին, այն օրերին այդպես էր ասվում, եւ 2 մահվանդետ, 2 վարակագիրի հայտնաբերում։ Ղոմ քաղաքում, հայտնի Ղոմ քաղաքում, որը կրոնական կենտրոն է, դրանից բխող բոլոր հետևանքներով, ուրեմն եթե ասեմ, որ հետագա զարգացումները սրընթաց եղան, համարյա բան չեմ ասի, որովհետև իսկապես հետագա զարգացումները չափազանց կոնցենտրիկ էին, մեղմ ասած։ Ուրեմն Ղոմ քաղաքից վարակը շատ արագ տարածվեց բոլոր նահանգներում, բոլոր համայնքներում եւ թվերը շատ դինամիկ զարգացումներ ունեցան։ Ես մի պահ, եթե հնարավոր լինի, որոշ այսպես թվային տվյալներ, գրաֆիկների տեսքով ձեր ուշադրությանը կներկայացնեմ։ Ուրեմն այդ առաջին գույժից հետո, ուղիղ 2 օր հետո, Իրանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը հատուկ աշխատանքային վիճակ հայտարարեց իր համար, որը եւս որոշակի արձագանքների արժանացավ Իրանի ներսում, որտեղ դա Իրանում գործող բան էր, առաջին դեսպանությունն էր, որ այդպիսի արձագանք տրվեց, որովհետև քննադատություն կար, ինչու շտապել, ինչու է բանը, որտեղ դրա իր մեջ երևի որոշակի մեսիջներ է պարունակում, դրական երևի իրանական ներքին կյանքում այդպիսի բաներ եղան։ Մենք հայտարարեցինք հատուկ ռեժիմ, թեժգից, 24-ժամյա շուրջօրյա հերթապահություն, դիմեցինք համայնքին կամ որ նույնն է տվյալ դեպքում մեր հասցեատերը տվյալ դեպքում տվյալ պարագայում մենք կարծում էինք, որ քաղաքացիներն են այստեղ, իմիջիայլոց Հայաստանի քաղաքացիները Իրանում այդ կատեգորիան առանձնահատկություն ունի որոշակի, հիմա դրան չեմ ուզում անդրադառնալ, դիմեցինք բոլորին կապվելու դեսպանատան հետ, ասել իրենց տեղը եւ այլն, սկսվեց իրազեկման, խորհրդատվության, աջակցության, աշխատանքի մի ամբողջ ընթացք։ Ուրեմն հետագայում ուզում եմ ասել նաև, որ փետրվարի 21-ից սկսած մենք մեր հատուկ հարաբերությունները արդեն սկսեցինք ունենալ հայաստանյան պետական մարմինների հետ, առաջին հերթին արտաքին գործերի նախարարության հետ, ուրեմն շուրջօրյա կապ, հրահանգավորում, ու նաև քանի որ իրադրությունը քանի գնում ավելի է դառնում ճգնաժամային, որոշ պարագաներում նաև ուղիղ կապ պետական մեր շատ մարմինների հետ, առաջին հերթին առողջապահության նախարարության հետ, ուրեմն նախարար, փոխնախարար, վարչություններ, փորձեցինք ուղիղ կապ հաստատել համապատասխան պետական մարմինների եւ ուրեմն երկու երկրների համապատասխան պետական մարմինների հետ Իրանում ներքին իրադրությունը բավականին լարված էր, բայց հաջողվեց երկու առողջապահության նախարարների հեռախոսազրույցը կազմակերպել, իրար տեղեկացնել եւ այլն եւ այլն։ Եվ այդ ընթացքում դուք հիշում եք հայաստանյան իրադարձությունները նաև ես կարծում եմ համաչափ արձագանք եղավ Հայաստանում պետական մարմինների կողմից, հատկապես կառավարության կողմից, եւ ամսի 24-ին, այսինքն հայտարարությունից 5 օր հետո ուրեմն եղավ կառավարության հայտնի որոշումը 197 որոշումը, որը այսպես մարդկանց մեջ հայտնի է որպես սահմանը փակելու որոշում։ Այսինքն դրանով ըստ էության հաղորդակցության սահմանափակումներ ուրեմն եղան եւ ցամաքային եւ օդային։ Օդայինի պարագայում ամսի 26-ին եւ 28-ին կազմակերպեցինք երկու թռիչքներ։ Ասում եմ կազմակերպեցինք, որովհետեւ դեսպանությունը իհարկե ակտիվորեն ընդգրկված էր այդ ամեն ինչում։ Ուրեմն այդ երկու թռիչք ամսի 26-ին եւ 28-ին 26-ի թռիչքի հետևանքով, եթե կարելի է այդպես ասել, մենք այդ ինքնաթիռով փաստորեն պարզվեց, որ երկու վարակագիր ենք տեղափոխել։ Նրանք հետագայում գիտեք, որ մեկուսացվեցին համապատասխան վայրերում եւ այս բաները, որ ես ասում եմ, սրանք բոլորը առաջին անգամ էին տեղի ունենում։ Ըստ էության հայաստանյան փորձը միայն Չինաստանի հետ էր կապված,
որը իհարկե կարևոր էր, զրոյիտ չէր կառավարությունը իր այսպես գործողություններն անում, բայց Իրանի դեպքում ես կարծում եմ իրադրությունը չափազանց սուր էր, իրադարձությունները շատ դինամիկ զարգացումներ ունեցան հետագայում։ Ուրեմն այդ 197 որոշման բովանդակությունը հետևյալն էր, որը ունեցավ, ես կարծում եմ շատ դրական հետևանքներ, քաղաքացիների սահմանահատման process-ը ուրեմն կարգավորում էր դա, ընդհանրապես ասած քաղաքացիների համար ազատ հոսքը դադարեցված էր եւ երկու կողմերից կարող էին քաղաքացիները վերադառնալ, Իրանի քաղաքացիները Հայաստան, Հայաստանի քաղաքացիները Իրան, այդպես էլ կար որոշման մեջ, հետո գիտեք քայլ առ քայլ որոշումը սկսեց կատարելագործել, ճգնաժամային իրադրության մեջ պարզ է, որ ուրեմն այդ իտերացիոն մոտեցումները անխուսափելի են, ուրեմն Իրանի հետ կապված մեկ տասնյակից ավելի որոշումներ են կայացվել, որոնց ճշգրտման եւ այսպես ուղղորդմանը մասնակցել է նաեւ դեսպանությունը, որովհետեւ հարցեր են առաջացել ընտանիքի անդամներ, կացության կարգավիճակ ունեցող քաղաքացիներ, անչափահաս քաղաքացիներ, որոնք քաղաքացիություն չունեն, ուրեմն կացության կարգավիճակ ունեցող քաղաքացիների ընտանիքի անդամներ եւ յուրաքանչյուր պարագայում ընդունվել է կոնկրետ որոշում։ Այդ որոշման իմ կարծիքով ամենակարևոր մասերից մեկը եւ կարծում եմ ամենահամարձակ մասը այն էր, որ մենք բեռնափոխադրումը չկանգնեցրինք։ Բեռնափոխադրումը շարունակվում էր, իհարկե որոշակի հսկողության տակ, որոշակի ռեգուլյացիաներ եղան այդ ընթացքում, ուրեմն դրան պետք է հատուկ անդրադառնալ, որովհետեւ մենք ունենք այսօր շատ բավարար վիճակ, ես կարող եմ հետագայում ասել մենք ինչ հոսքեր ունենք եւ դրանք որ կարող են բխում երկու կողմերի տնտեսական շահերից եւ մանավանդ Հայաստանի շահերից իհարկե։ Իրանը ինչով էր տարբերվում Չինաստանից, մենք եւ ինչով էր այս իրադրությունը Հայաստանի համար շատ կարեւոր եւ իրադարձությունները երբեմն նաեւ շատ դրամատիկ, մենք ունենք ցամաքային սահման։ Մեզ համար պարզեցինք հենց երկրորդ օրը պարզեցինք, որ ցամաքային սահմանը օրական հատում է 1000-ից 1200 մարդ։ Երկու կողմերը գումարած իրար։ Մարդիկ առևտուր են անում, այցելում են իրար եւ շատ ինտենսիվ։ Հասկանալի է, որ պետք է adekvat վերաբերում ցուցաբերել եւ ցամաքային այդ հոսքերը պետք է կարգավորել դա վերաբերում եւ քաղաքացիներին եւ մարդկանց եւ բեռնաշրջանառությանը։ Ուրեմն ասեմ, որ մինչև այսօր շուրջ 850 քաղաքացու եւ օրինական իրավունք ունեցող Հայաստանում բնակվելու եւ ընտանիքի անդամներ շուրջ 850 մարդու մենք ուղեկցել ենք կամ նրանք տեղափոխվել են Հայաստան։ Գիտեք դրանից բխող հետևանքներով։ Մի կարևոր բան ասեմ, որ երկու վարակագիրների պարագայում, որոնք ուրեմն Հայաստանում էին գտնվում, երկուսն էլ բուժվեցին եւ քանի որ Հայաստանում մեր առողջապահության նախարարությանը, մեր կառավարությանը եւ հետագայում ձևավորված պարետատանը հաջողվեց եւ կարծեմ միջև հիմա էլ համարյա թե հաջողվել է ուրեմն այդ շղթաները հսկողության տակ վերցնել, Իրանի պարագայում այդ երկու հիվանդության դեպքերը անցանկալի հետևանքներ եւ շարունակություն չեն ունեցել։ Ես ասում եմ, որովհետեւ ես շատ եմ հանդիպել քննադատություններ, ուշացած բան եւ այլն, քննադատելու բանը սերունդին եղած կլինի, թերություններ եղել են բոլորի աշխատանքներում, բայց այդ առումով մենք ես կարծում եմ ուշացած չենք եղել։ Ուրեմն Պարոն դեսպան, ներողություն եմ խնդրում, որ ընդհատում եմ, շատ կարևոր իրավիճակի ներկայացում է, բայց ունենք որոշակային ժամանակային սահմանափակումներ, եթե դեմ չեք փոխանցենք խոսքը Տիկին Գոհար Իսկանդարյանին եւ պարոն Վարդան Ոսկալյանին, այնուհետեւ արդեն վերջում հարցերով ամփոփենք իրավիճակը։ Գիտեմ, որ Իրանը բազմաշերտ է եւ շատ ներկայացնելու բան կա։ Խնդրեմ, համեցեք։ Խնդրեմ Տիկին Իսկանդարյան կամ պարոն Ոսկալյան։ Շնորհակալություն, ողջունում եմ հարգելի գործընկերներիս, ինչպես նաև ազգային ժողովի պատգամավորներին ու դեսպաններին։ Նախ եւ առաջ ցանկանում եմ շնորհակալությունս հայտնել ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովին, որը այս համավարակի պայմաններում կարողացավ համախմբել վերլուծաբաններին եւ դեսպաններին, որպեսզի վերլուծենք համավարակի պայմաններում տարածաշրջանում տեղի ունեցած զարգացումները։ Օգտվելով առիթից ցանկանում եմ շնորհակալությունս հայտնել նաև մեր դիվանագետներին, որոնք եւս անխոնջ աշխատում են աշխարհի տարբեր երկրներում, փորձելով լուծել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների խնդիրները։
իրականում մենք մշտադիտարկում ենք ենթարկում իրանագետներս առաջին հերթին Իրանում տեղի ունեցող զարգացումները եւ հատկապես դեսպանատան աշխատանքները, որը իսկապես բավականին լավ կազմակերպված էին։ Համավարակը, որը փոխեց մեր կյանքի ռիթմը, իրականում իմ կարծիքով կարող էր փոխել նաեւ աշխարհաքաղաքական որոշ իրողություններ եւս։ Ես այսօր կխոսեմ Իրանում եւ Իրանի շուրջ տեղի ունեցող որոշ զարգացումների մասին կորոնավիրուսի պայմաններում։ Ինչպես հենց դեսպանն նշեց, Իրանում կորոնավիրուսի մասին պաշտոնապես խոսեցին միայն փետրվարի 19-ին եւ հենց այդ օրն էլ արձանագրվեց մահացության առաջին դեպքերը, որը այո իսկապես մտածելու տեղիք տվեցին։ Սակայն փետրվարի 21-ին նշանակված պարլամենտական ընտրությունները չհետաձգվեցին, ինչը խոսում էր այն մասին, որ Իրանի իշխանությունները սկզբնական շրջանում փաստորեն թերագնահատել են վիրուսի վտանգավորության աստիճանը։ Արդեն մարտի կեսերին Իրանը կորոնավիրուսի վարակվածների թվով երկրորդ տեղում էր գտնվում Չինաստանից հետո։ Հաշվի առնելով Իրանում արձանագրված ծանր վիճակը, Եվրոմիության երկրներից Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Գերմանիան որոշեցին շրջանցելով Միացյալ Նահանգների պատժամիջոցները բժշկական օգնություն ցուցաբերել Իրանին։ Ակնկալվում էր, որ Միացյալ Նահանգները պետք է քննադատեր Եվրոմիության գործողությունները, սակայն մարտի 31-ին Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն հանդես եկավ ելույթով, որտեղ ակնարկեց, թե հնարավոր է համավարակի շրջանում Իրանի նկատմամբ որոշ պատժամիջոցներ անգամ հանվեն։ Միևնույն ժամանակ Իրանի Իսլամական Հանրապետությունը իր պատմության մեջ առաջին անգամ դիմեց միջազգային արժույթի ֆոնդին $5 միլիարդ փոխառություն ստանալու նպատակով, որպեսզի արդյունավետ պայքարի կորոնավիրուսի դեմ։ Իդեպ նա լիարժեքորեն ուներ դրա իրավունքը, քանզի հանդիսանում է հենց այս կառույցի անդամը եւս։ Եվ հատկանշական է, եւ մենք էլ գիտենք, որ միջազգային արժույթի ֆոնդում ամենաազդեցիկ երկիրը Միացյալ Նահանգներն է եւ վերջնական խոսքը պատկանում է նրան։ Եթե իրականություն դառնային Պոմպեոյի խոստումները եւ ԱՄՆ-ն էլ թույլ տար Իրանի ստանալ իր ցանկացած գումարը, կարող էինք արձանագրել Իրան-ԱՄՆ հարաբերություններում որոշակի դրական դինամիկա, ինչը տեսականորեն հնարավոր էր, քանի որ կորոնավիրուսի պատճառով առաջացած խնդիրները, մարդկային մահերը ստիպում են առավել գթասիրտ լինել այն երկրներին, որոնք ունեն հնարավորություն պայքարելու այդ վարակի դեմ, օգնելով նվազ հնարավորություն ունեցող երկրներին։ Իրականում ստեղծվել էր Իրան-ԱՄՆ հարաբերությունները կարգավորելու եւս մեկ հնարավորություն, որը ցավոք անտեսվեց։ Ավելին, ապրիլի սկզբներին Իրան-ԱՄՆ հարաբերություններում մշտական լարվածության սանդղակը բարձրացավ Պարսից ծոցում տեղի ունեցող իրադարձությունների պատճառով։ Գիտենք, որ ապրիլի 15-ին Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերի կենտրոնակայանը նշել է, որ Իրանի ռազմածովային ուժերը վտանգավոր մանևրեր են իրականացնում Միացյալ Նահանգների նավերի մոտ, ընդհուպ մոտենալով ԱՄՆ-ի նավերին 10 մետրով։ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչն էլ փաստեց, որ ավելի վաղ, ապրիլի 6-ին եւ 7-ին ԱՄՆ-ի ռազմածովային ուժերը կանգնեցրել են իրանական նավերը։ Սա կարելի է գրանցել Իրան-ԱՄՆ ամենօրյա լարված հարաբերությունների ցուցակում, եթե Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հատուկ անդրադարձ չկատարեր ստեղծված իրավիճակին եւ չկարգադրեր Պարսից ծոցում կանգնած ամերիկյան ուժերին ոչնչացնել իրանական բոլոր այն նավերը, որոնք վտանգավորության աստիճան կարող են մոտենալ Միացյալ Նահանգների նավերին։ Այս գործողություններից հետո ԻՀՊԿ-ն որոշում կայացրեց մեծացնել Պարսից ծոցում իր ներկայության թիվը։ Որպեսզի այս լարված մթնոլորտը փոքր-ինչ լիցքաթափի, Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ հեռախոսազրույց ունեցավ Կատարի էմիրի հետ, որն անմիջապես տեղադրվեց պաշտոնական լրահոսում, որտեղ նախագահը նշել էր, որ իրենք ուշով հետևում են Պարսից ծոցում տեղի ունեցող զարգացումներին, սակայն չեն ձգտում բախման։ Այստեղ պետք է խոսենք այն իրողության մասին, որ երբեմն Իրանի նախագահի եւ ԻՀՊԿ-ի կարծիքները չեն համընկնում։ 2018 թվականից ի վեր ԱՄՆ-ը երբ միակողմանիորեն դուրս եկավ Իրանի հետ կնքած միջուկային ծրագրից, ակնհայտորեն նկատվում էր նաև Իրանի նախագահի դիրքերի թուլացում, որը ամրագրվեց նաև պարլամենտական վերջին ընտրություններով, երբ Մեջլիսում ընտրվողների էական մեծամասնությունը կազմեցին պահպանողական թևի ներկայացուցիչները։
Վերջին այս լարվածության չափաբաժինը մեծացավ հատկապես ապրիլի 22-ին Իրանի կողմից նուր հրթիռի տիեզերք բաց թողնելուց հետո, ինչը հստակ ուղերձ էր ողջ աշխարհին, որ Իրանը ձգտել է եւ ձգտում է նվաճումներ ունենալ գիտատեխնիկական ոլորտում եւ նրա ծրագրերի կյանքի կոչմանը չեն խոչընդոտելու ոչ Միացյալ Նահանգների պատժամիջոցները, ոչ էլ համավարակը։ Հստակ է, որ Իրանը տարածաշրջանային գերտերության հայտ է ներկայացրել եւ փորձելու է ամեն գնով այն պահպանել։ Այս համատեքստում ուշագրավ է այն փաստը, որ Միացյալ Նահանգները հունիս ամսից կսկսի Իրաքից իր զորքերը դուրս բերելու գործընթացի շուրջ քննարկումները։ Իհարկե վստահ ենք, որ այն տեղի չի ունենա շատ արագ եւ Միացյալ Նահանգները կփորձեն իրենց ներկայությունը պահել Իրաքում։ Սակայն երբ նրանք դուրս գան Իրաքից, այդ վակումը արագորեն կլրացվի տարածաշրջանային ուժերի կողմից։ Ակնհայտ է, որ Իրանը այս գործում եւս ակտիվություն է ցուցաբերելու։ Որպես ամփոփում կցանկանայի նշել, որ տարածաշրջանային յուրաքանչյուր լարվածություն ուղղակի կամ անուղղակի կերպով ազդում է տարածաշրջանի բոլոր երկրների անվտանգության, տնտեսության զարգացման, բարոյահոգեբանական վիճակի վրա։ Այդ ընթացքում ակտիվության նշույլներ են գրանցվում սառեցված կամ կիսասառեցված հակամարտությունները, ինչը հղի է տարաբնույթ վտանգներով, հենց նույն տարածաշրջանի համար։ Իրանը լինելով Հայաստանի հարևան երկիր, այնտեղ տեղի ունեցող յուրաքանչյուր գործողություն ըստ էության խիստ կարևորվում է մեզանով։ Հայաստանը եւ Իրանը ունեն բազմաթիվ տնտեսական ծրագրեր, որոնց մեծ մասը ցավոք սրտի այս պահին սառեցված են Իրանի տնտեսության ծանր պայմաններում գտնվելու պատճառաբանությամբ։ Ակնհայտ է, որ թե կորոնավիրուսի, թե Միացյալ Նահանգների պատժամիջոցների եւ լարվածության չափաբաժինը հավելյալ խնդիրներ են ստեղծելու այս ծրագրերի կյանքի կոչմանը եւ հավելյալ աշխատանքներ տանելու անհրաժեշտություն է նկատվելու ապագայում դրանք կյանքի կոչելու համար։ Շնորհակալություն։ Հարցերի դեպքում պատասխանեմ բոլոր հարցերին։ Պարոն Ոսկանյան։ Տակիստներին, ինչպես նաև այս միջոցառմանը համացանցում հետևող մեր հարգելի լսարանին, քանի որ արդեն բավական ներկայացվեց Իրանում առկա իրավիճակը, ես կուզենայի խոսել այս համաշխարհային համավարակի դեմ Իրանի ներսում պայքարի միջոցառումների տրամաբանության մասին, բնականաբար ոչ շատ մանրամասներով, բայց ընդհանուր մոտեցումներով եւ նաև Իրանի հանդեպ իրականացվող պատժամիջոցային քաղաքականության համատեքստում այս պետության նկատմամբ նաև քարոզչական տիրույթում իրականացվող գործողություններից սկսենք առաջինից թերևս ակնհայտ է, որ համավարակի տարածման հետագա պատմությունը, եթե դա կարելի է կոչել պատմություն, ցույց տվեց, որ այն բոլոր խնդիրները, որոնց համար Իրանը արժանանում էր շատ դեպքերում հանիրավի քննադատության, ի հայտ եկան եւ շատ ավելի սուր դրսևորվեցին նաեւ այնպիսի երկրներում, որոնք համաշխարհային հարթության մեջ հայտնի են որպես ժողովրդավարական պետություններ եւ հետեւաբար ակնհայտ է, որ Իրանի հանդեպ լրատվական տիրույթում իրականացվում էր ակնհայտ քարոզչական գրոհ, շատերը կհիշեն տիեզերքից նկարված փորված գերեզմանների պատկերները, շատերը կհիշեն քարոզչական այն հարձակումը, որը տեղի ունեցավ ինչ որ անմիտ իրանցու գործողության արդյունքում, որը լիզում էր սրբավայրի ճավերը ցույց տալով, որ չի վախենում կորոնավիրուսից, մենք հետագայում տեսանք, որ նմանատիպ դրսևորումներ շատ ավելի սուր կերպով ի հայտ եկան տարբեր այլ երկրներում, այդ թվում նաև Միացյալ Նահանգներում, քանի որ հիմնական քննադատությունը հնչում էր Միացյալ Նահանգներից։ Եթե մենք փորձենք գնահատել Իրանի ձեռնարկած գործողությունները համավարակի դեմ պայքարում սեփական երկրի ներսում, ապա ակնհայտ է, որ իրանցիները օգտագործում են իրենց ունեցած ողջ ներուժը, թե բավական զարգացած եւ շատ դեպքերում օրինակելի առողջապահական համակարգը, որի գործունեության արդյունավետության ցուցիչ է վարակվածների շրջանում բուժվածների տոկոսի չափազանց բարձր մակարդակը, սա ցուցիչ է առ այն, որ թեև իրանական հասարակությունը հաշվի առնելով բազմաթիվ օբյեկտիվ խնդիրներ, նաև արևելյան երկրներում ընդունված շփման կարևոր լինելը չի հետևել պետության ցուցումներին եւ շատ դեպքերում համավարակը տարածվել է Իրանի ներսում։ Հենց բնակչության, ես չեմ վախենա ասել, անմիտ եւ ավանդական գործելավոճի արդյունքում անմիտ համավարակի պարագայում, բայց շատ ջերմ սովորական պայմաններում այսուհանդերձ Իրանի առողջապահական համակարգը կարողացել է բավական արդյունավետ արձագանքել դրան եւ բուժվածների մեծ թվականակը ցուցիչ է այն բանի, որ այդ համակարգը աշխատել է արդյունավետորեն։
Մյուս կարևոր հանգամանքը, որի վրա կուզենայի ուշադրություն սևեռել մեր մասնակիցների, այն է, որ Իրանը ըստ էության մտնում է համաշխարհային այն պետությունների շրջանակը, որը ոչ միայն զբաղվում է համավարակի դեմ պայքարով քաղաքացիներին բուժելու առումով առողջապահական զանազան խնդիրներ լուծելու առումով, այլ նաև միացել է համաշխարհային ճակերտավոր մրցավազքին կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ եւ բուժամիջոց ստեղծելու գործում եւ իրանական փորձը, իրանական դեղագործական փորձը, առողջապահական փորձը, որը մերձավոր արևելքում շատ դեպքերում յուրօրինակ է եւ ունիկալ, կարծեք թե միտված են լուծելու նաև այդ խնդիրը, ակնհայտ է, որ այս համատեքստում եւս իրանցիները ի ցույց են դնում իրենց արդեն իսկ գերտերություն լինելու հանգամանքը, որովհետեւ կարծեք թե միայն գերտերություն համարվող պետությունները կամ ավանդաբար շատ զարգացած դեղագործական համակարգ ունեցող այնպիսի պետություններ, ինչպիսիք են դիցուկ Ավստրիան կամ Շվեյցարիան, կարող են մասնակցել նման մրցավազքի։ Երրորդ կարևոր հանգամանքը, որի վրա կուզենայի բևեռել ձեր ուշադրությունը, Իրանի քաղաքական եւ նաև զինվորական կամ ռազմական կառույցների ներգրավվածություններ այս համավարակի դեմ պայքարում իրանցիները բավական արդյունավետ օգտագործեցին հատկապես իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ունեցած հնարավորությունները եւ այս համատեքստում կարծեք թե շատ դեպքերում առաջամարտիկը համավարակի դեմ պայքարում հենց իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն էր, ինչը եւս մեկ անգամ ի ցույց դրեց այս պետության այն պնդումը, որ այս կառույցը միտված է նաև լուծելու Իրանի բնակչության համար արդիական բազմաթիվ խնդիրներ երկրի ներսում։ Մենք մինչև այս էլ ականատես ենք եղել, թե ինչպիսի արդյունավետությամբ կարող են գործել կորպուսի զանազան ճյուղավորումներ կամ զանազան կառույցներ, ասենք օրինակ ջրամատակարարման հրատապ խնդիրներ լուծելու առումով կամ դիցուկ գազամատակարարման որևէ խնդիր լուծելու առումով, ընդ որում այդ խնդիրները վերաբերում են ոչ թե կոնկրետ մի քանի մարդկանց ջրամատակարարման խնդիրը լուծելուն, այլ ընդհանրապես ամբողջ նահանգի, ինչպես Խուջաստանի պարագայում էր, կամ գազամատակարարման ոլորտում, որը վերաբերում է նաև միջպետական հարաբերություններին, այլ նաև կարող են հաշվի առնելով իրենց ունեցած հնարավորությունները, քանի որ կարծեք թե զանազան երկրներ փորձում են նաև ռազմական տիրույթում գործող տարբեր ստորաբաժանումների միջոցով ձեռք բերել յուրօրինակ փորձ, հաշվի առնելով այն, որ սա ինչ որ առումով կարելի է դիտարկել նաև կենսաբանական զենքի դեմ հնարավոր պայքարի փորձառություն, իրանցիները եւս իդեմս իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի օգտագործեցին իրենց ունեցած լավագույն հնարավորությունները եւ շատ դեպքերում կարողացան արդյունավետ կառավարում իրականացնել։ Մեկ այլ կարևոր հարթություն կա, որին չանդրադառնալ չենք կարող, բնականաբար Հայաստան-Իրան հարաբերությունները այս ամբողջ զարգացումների համատեքստում արդեն որոշակիորեն ներկայացվեց այդ հարաբերություններում առկա որոշակի դժվարությունները կամ ռիսկային ոլորտները, որը վերաբերում է բնականաբար Իրան-Հայաստան սահմանի նախ եւ առաջ։ Ես կարծում եմ մենք պետք է հստակեցնենք եզրաբանությունը այս հարցում։ Հայաստան-Իրան սահմանը երբևիցե չի փակվել։ Հայաստան-Իրան սահմանով բնակչության տեղաշարժերի սահմանափակում է տեղի ունեցել եւ փառք Աստծո, որ բեռնափոխադրումների ծավալները բնականաբար որոշակի սահմանափակումներով եւ այլ տնտեսական գործունեություն, որ իրականացվել է երկու պետությունների միջև, այժմ էլ շարունակվում է, բնականաբար որոշակի խնդիրներ կան կապված այն ապրանքների հետ, որոնք Իրանը արգելել է արտահանել հաշվի առնելով կորոնավիրուսային համավարակի պայմաններում այս երկրի ունեցած պահանջմունքները, բայց կարծեք թե բազմաթիվ ոլորտներում այդ գործակցությունը շարունակվում է եւ մենք պետք է խուսափենք Հայաստան-Իրան սահման փակում այդ եզրույթների համատեղ գործածությունից, որովհետև նման բան երբևիցե չի եղել։ Սա չափազանց կարևոր է հաշվի առնելով այն հանգամանքը, որ երկու պետությունների հարաբերություններին ակնթեթ հետևում են նաև մեղմ աստված մեր հանդեպ բարեկամական վերաբերմունք ունեցող մեր մյուս հարևանները եւ օգտվում են այս հանգամանքից։ Այս տիրույթում կարծում եմ մենք պետք է չափազանց ուշադիր լինենք եւ հետևենք եզրաբանությանը, ինչպես նաև փորձենք բարձրացնել երկկողմ տեղեկացվածության մակարդակը զանազան պատկան կառույցների միջև, որովհետև պարոն դեսպանն էլ նշեց, կարծեք թե Իրանում եղել են թյուրընկալումներ Հայաստանի վարքագծի հետ կամ հետ կապված կամ Հայաստանի առանձին կառույցների վարքագծի հետ կապված, որոնք ակնհայտ է, որ չեն կարող լինել ոչ բարեկամական, ուղղակի կարծում եմ մեր դիրքորոշումները իրանական կողմին ժամանակին պատեհ պայմաններում եւ ճիշտ հասցնելու խնդիրը առաջացել է հավանաբար այդ դեպքերում։ Ինչ վերաբերում է
Եթե ժամանակը սպառվեց, ես այսքանով Ես ուզում եմ ասել ժամանակի սահմանափակման մասին եւ մյուս բանախոսներին Նաեւ մյուս բանախոսներին ասենք, որ մի ինչ որ ժամանակի պահպանումը խիստ կարեւոր է, որպեսզի հետո հարցերին կարողանանք բոլորով պատասխանել։ Պարոն դեսպան, խոսքը ձերն է։ Բարև ձեզ, շնորհակալություն ինձ եղած հնարավորության համար։ Ես ուղղակի կուզեի ներկայացնել այն իրավիճակը, որը այսօրվա դրությամբ տիրում է Վրաստանում։ Վերլուծություններով չենք զբաղվի, վերլուծությունները կթողենք վերլուծաբաններին։ Տվյալ պահին Վրաստանում կա 496 վարակագիր, 6 մահվան եւ մոտավորապես 5000 կարանտինում գտնվող մարդ։ Վերջին շրջանում մամուլում շատ է արծացվում այն հարցը, թե ինչի համար է Վրաստանում վարակների թիվը այսքան քիչ։ Վերջին շրջանում շատ է խոսվում նաև Հայաստանում տիրող իրավիճակում, այսինքն որպեսզի ավելի դիվանագիտորեն լինի, փորձենք այս պահին ներկայացնենք մեր Վրաստանում տիրող իրավիճակը, բայց հետո անպայման ես խոսքս կիսատ չեմ թողնի կանադարան նաև այդ վիճակին։ Ես ուղղակի ուզում էի մեկ բառով ասել, որ այո, Վրաստանում այս պահին տիրում է կարգապահություն։ Այո, իրականում տիրում է կարգապահություն։ Եվ թեստերի քանակով իմ ունեցած տվյալներով Հայաստանում այս պահին արվում է մի քանի անգամ ավելի շատ թեստավորում, PCR թեստերի մասին է խոսքը, քան թե Վրաստանում։ Վրաստանը թեստերի նոր խմբականակ պետք է դեռևս ստանա։ Վրաստանի վարչապետ ՈՒՂԻՂ հայտարարությամբ երկրում տնտեսական գործունեության սահմանափակումները կվերացվեն փուլ առ փուլ, ամսի 27-ից սկսած, ամեն փուլը կտևի մոտավորապես 2 շաբաթ։ Հակաճգնաժամային ծրագրերի ներկայացման ժամանակ վարչապետը նաև հայտարարեց, որ յուրաքանչյուր հաջորդ փուլ անցնելը տեղի կունենա համաճարակային իրավիճակի վերլուծությունից հետո։ Իրավիճակը վատթարնալու դեպքում հնարավոր է չեղարկվեն սահմանափակումները, չեղարկած սահմանափակումները նորից վերականգնվեն։ Հարկ է նշել նաև, որ ամսի 27-ին եւ 28-ին բացառության կարգով ուրեմն կվերականգնվի միջքաղաքային երթևեկությունները կառավարության հայտարարությամբ, այսինքն Թբիլիսի, Բաթում, Ռուսթավի եւ Քութայիսի քաղաքներից 2 օրվա ընթացքում ուրեմն 2 օր ժամանակ կտրամադրվի հետ վերադառնալ այն քաղաքացիներին ըստ իրենց գրանցման վայրերի, որից հետո նորից ուրեմն այդ սահմանափակումները կվերականգնվեն։ Ամսի 29-ից սկսած այդ սահմանափակումները կվերականգնվեն։ Իրակլի Կոբախիձեն նախկին ազգային ժողովի նախագահան, Վրաստանի ազգային ժողովի նախագահան, ներկայումս վրացական երազանք կուսակցության քարտուղարը հայտարարություն է արել, որ Վրաստանը Եվրոպայում մահերի քանակով ամենաքիչ երկիրն է, 1000 մարդու հաշվարկով մահերի քանակով ամենաքիչ երկիրն է եւ եթե Իտալիայի, Իսպանիայի, Բելգիայի եւ եվրոպական մի շարք այլ երկրների ցուցանիշների համատենք Վրաստանում 3.7 միլիոն մարդուց, այսինքն եթե ամբողջությամբ 3.7 միլիոն մարդ վարակված լիներ, կմահանար ընդամենը 1500-2000 անց։ Սա է հիմնականում տիրող իրավիճակը Վրաստանում, ոչ այնքան դեսպանության, ինչքան ես ուղղակի կուզենայի իմ գովեստի խոսքերը հայտնել ընդհանուր արտաքին գործերի համակարգում տիրող այն մթնոլորտին, այն իրավիճակին, այն կատարված աշխատանքին, որը ոչ տեսանելի է հասարակ քաղաքացիների համար։ Հիմա ենթադրենք, եթե մենք խոսենք 4 կոպիտ թվերից, Թուրքիայից վերադարձած անձանցից, Ռուսաստանից վերադարձած եւ շատ այլ տեղերից, որոնք քանակով չեն, բայց 2 մարդ, 3 մարդ, որ սկզբնական հատվածում գալիս էին, ենթադրենք Հոլանդիայից Քութայիսի аэроպորտ եւ այլն եւ այլն եւ այլն։ Նման դեպքերը շատ մեծ քանակությամբ են եւ նման դեպքեր դա մեր աշխատանքն է, դա մենք պետք է կատարենք, բայց իրականում նախարարի գլխավորությամբ ամեն վայրկյան հարկ եղած դեպքում conference call-էր ուրեմն կազմակերպվում եւ կատարվում էր 24 ժամյա աշխատանք, բացառությամբ ամբողջ դեսպանության անձնակազմի կողմից կատարվում էր աշխատանք եւ ինձ թվում է դա ոչ միայն վերաբերվում է մեր դեսպանությանը, դա վերաբերում է ընդհանուր ամբողջ մեր ներքին
մեր նախարարության աշխատանքներին դա վերաբերվում եւ Իրանում, եւ Վրաստանում, եւ չգիտեմ Ռուսաստանում եւ բոլոր տեղերը։ Իրականում, ինչպես գիտենք, մեր սփյուռքն էլ շատ մեծ է եւ այսօր սփյուռքին կարելի է մեր արտագնաց զբաղվող աշխատանքով զբաղվող քաղաքացիները, որոնք ունեն նաեւ երկու անձնագիր, Հայաստանի եւ Վրաստանի անձնագիր, շատ հաճախակի հենց հիմա էլ հանդիպում են դեպքեր, երբ որ մարդիկ գալիս են եւ գնում են Ռուսաստան, բնականաբար Հայաստանի անձնագրով, քանի որ Վրաստանի անձնագրով Ռուսաստան գնալը արգելվում է, իրենց անձնագիրը թողելով Հայաստանում, չգիտես ինչի, ու հետո Ռուսաստանից ցանկանում են վերադառնան Հայաստան, որից հետո նորից գան Վրաստան։ Նմանատիպ շատ երևույթների ենք մենք հանդիպում։ Եվ եթե կարելի է, պարոն Ավետիսյան, ես ուղղակի համել կուզեի կոչով հանդես գալ, որովհետև շատ քաղաքացիներ այս պահին մեզ են դիմում բժշկական օգնություն ստանալու նպատակով ցանկություն ունեն գալու Վրաստան, բայց դա ուղղակի անհնարին բան է։ Ես կուզեի մեր քաղաքացիներին ասել, դե մարդիկ կան, ասենք, որ ստանում են քիմիա, օգտվում են տարբեր տեսակի բուժ հաստատություններից վրացական, շատ դիմումներ են ունենում, դա այս պահին անհնարին բան է, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի, ով հատում է Վրաստանի սահմանը, երկու շաբաթվա նույնիսկ Վրաստանի անձնագիր ունեցող քաղաքացիների մասին է խոսքը, ինչպես նաև Հայաստանում երկու շաբաթվա կարանտին պետք է անցնեն։ Եվս մեկ անգամ ուզում եմ գոհունակությունս հայտնել մեր արտաքին գործերի նախարարության ամբողջ անձնակազմից, սկսած նախարարից, տեղակալներով եւ ընդհանրապես այն աշխատակիցները, որոնք այսօր լծված են 24-ժամյա աշխատանքին։ Մնացածը իմ կարծիքով կպատասխանեմ հարցերի ձևով եւ պարոն Ջոնի Մելիքյանը, որը ներկա է այսօր մեր վերլուծաբաններից, որ նույնպես փայլուն տիրապետում է իրավիճակին, ինձ թվում է նաեւ իր խոսքում կասի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն դեսպան, հուսով եմ լսվում է ձայնս։ Ողջունում եմ բոլորին, տիկնայք, պարոնայք դեսպաններ, պատգամավորներ, դիտողներ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Հանրապետական ինստիտուտին այս հնարավորությունը ընձեռնելու համար։ Պարոն դեսպանը խոսեց իրավիճակից այսօրվա Վրաստանում, նախ կուզեմ շնորհակալություն հայտնեմ մեր դեսպանատանը եւ հենց պարոն դեսպանին, քանի որ այս շաբաթների ընթացքում բավականին ակտիվ աշխատել են եւ այն անձիկ եւ հիմնականում օթային կապը չունենալու պարագայում մեր քաղաքացիները վերադարձել են հենց Վրաստանի տարածքով եւ Վրաստանում այս ամենը կարգավորվում էր մեր դեսպանատան կողմից եւ իրենք 24 ժամ ակտիվ աշխատել են, ձեզ դրա համար շնորհակալություն։ Անդրադառնալու Վրաստանին, պետք է ասեմ, որ երբ որ ֆենոմենից են խոսում Վրաստանում, ինչու ավելի քիչ հիվանդներ ունեցան Վրաստանում, քան թե այլ հարևան երկրներում կամ եվրոպական երկրների հետ համեմատելով, այստեղ շատ կարևոր է ֆիքսել, որ դեռևս հունվարի 28-ին մեկ ամիս շուտ, առաջի դեպքը Վրաստանում ֆիքսվել է, վարակի փետրվարի 26-ին։ Դեռևս հունվարի 28-ին իրենք միջգերատեսչական խորհուրդ են ստեղծում ղեկավարի գլխավորությամբ, կառավարության եւ Գեորգի Գախարյան ստեղծում է այն թիմը, որը հիմնականում այս ամիսների ընթացքում զբաղվել են, կորոնավիրուսին պայքարել են, ուստի իրենք ի սկզբանե սկսեցին կիրառել որոշ սահմանափակումներ, խնդիր իրենք ունեցան Մարնեուլի եւ Հոլնիսի շրջաններում, որոնք կարանտինային գոտիներ համարվեցին եւ մուտք ու ելքը փակվեց այդ շրջանների, ներմուծված էր վարակը Ադրբեջանից եւ այդտեղ իրենք փորձեցին եւ կարողացան լոկալիզացնել։ Եթե մենք համեմատենք Հայաստանի հետ, Էջմիածնում մենք իմ կարծիքով չկարողացանք լոկալիզացնենք եւ վարակը տարածվեց։ Այս պարագայում պետք է մի կողմից էլ նաև ֆիքսենք, որ միջ օրս ըստ վրացական աղբյուրների իրենք դեռևս արել են 12000 PCR տեստ, ինչը ինչքանով ես տեղյակ եմ, բավականին ցածր թիվ է եւ մենք ավելի շատ թվով տեստեր ենք արել,
միգուցե եթե ավելի շատ տեստեր իրենք արած ունենային, վարակվածների թիվը միգուցե ավելի շատ երևար։ Բայց այս շրջանում պետք է ֆիքսենք, որ տարածումը սկսել է ավելանալ եւ այս օրերի ընթացքում բավականին բացասական նաեւ սպասումներ ունեն իշխանությունները, շատ դժվար իրավիճակ էր Սուրբ Զատկի հետ կապված եւ երբ որ եկեղեցին պետք է բաց խոսենք, չաջակցեց պետությանը եւ այլ երկրների հետ երբ համեմատում ենք, իրենց եկեղեցին ֆիքսեց իր դիրքորոշումը, որ եկեղեցիները չի փակվելու, չնայած որ պարետային ժամ կար, ֆիքսված ժամը երեկոյան 9-ից մինչև առավոտվա 6-ը, իրենք պայմանավորվեցին ի վերջո, որ եկեղեցիները կփակվեն եւ մարդիկ մեջը կլինեն մինչև առավոտվա 9 եւ ոչ մեկ եկեղեցուց դուրս չի գա, որ ինչ որ այդ կոնսենսուսային որոշումը կարողանային կայացնեին։ Փառք Աստծո, այս պարագայում պետք է ֆիքսենք, որ միգուցե շատ զգուշորեն էին մոտեցել, հա, թե եկեղեցին, թե պետությունը, դեռևս այդ տոներից հետո կտրուկ աճ չկա, սպասելի աճն է, որը ի վերջո վերջի մեկ ամիսը զգուշացնում էին համապատասխան օրգանները, ասեմ ներքաղաքական իրավիճակից, գիտեք, բարդ էր ներքաղաքական իրավիճակը Վրաստանում անցած տարվա նոյեմբերից, երբ որ չկարողացան պայմանավորվեին ընդդիմությունը եւ իշխանությունը ընտրական բարեփոխումների հետ կապված, եւ այս ֆոնի վրա, կորոնավիրուսի պայքարի ֆոնի վրա, ի վերջո մի քանի օր անց, երբ որ հաստատվեց առաջի վարակի դեպքը, մարտի 8-ին ընդդիմությունը եւ իշխանությունները կարողացան գային կոնսենսուսի եւ ստորագրեցին մեմորանդում, ըստ որի այս փուլում, հա, իրենք ներքաղաքական իրենց այդ խառը իրավիճակը փակեցին եւ կոնստրուկտիվ դաշտ ամեն ինչ անցավ, ինչն է հետաքրքիր, եթե ներքին լեգիտիմության հարց կար եւ ընդդիմությունը բավականին ակտիվ աշխատում էր այդ ուղղությամբ, հա, բնակչության հետ, այս շրջանում վերջի 2 ամսում էֆեկտիվ աշխատանք կառավարության տեսնելով բավականին հետաքրքիր տենդենսներ են նկատվում Վրաստանով եւ մենք տեսնում ենք, որ աջակցությունը, հա, մի կողմից ավելանում է, հա, իշխանությունների, քանի որ կտրուկ աճ չեղավ, բավականին հետաքրքիր ծրագրեր են ներկայացվում, այս պարագայում առաջի փուլը իրենք առաջարկեցին կոմունալ վճարները 3 ամսով որոշ սահմանափակությամբ տրամադրեին, հա, եւ կոմպենսացնեին բնակչությանը, ինչը անդրադարձավ տասնյակ հազարավոր մարդկանց։ Հակաճգնաժամային բյուջեն 3 միլիարդ 500 միլիոն լարից ավել է, ինչը 1.1 միլիարդ դոլարին է հասնում, 2/3 այս գումարի բիզնեսի աջակցությանն է գնալու, իսկ մոտավորապես 1 միլիարդ լարուց ավել սոցիալական որոշ վճարների, ասենք այն ընկերությունները, որոնք չեն ազատի գործից մարդկանց կստանան սուբսիդավորում, եւ այն անձինք, ով կորցրել են աշխատանքը, իսկ այս պայմաններում հաշվարկը գնում է 350,000 մարդու մասին, ովքեր կարող էին կորցնել աշխատանքը կորոնավիրուսի պատճառով։ Ուստի այս ֆոնի վրա պետք է ֆիքսենք, որ դեռևս Վրաստանում ճգնաժամ չկա, տնտեսության մեջ լուրջ խնդիրներ կան, բայց կա նաև իշխանությունները փորձագիտական հանրությանը եւս միացրել են այս գործընթացներին եւ թե միջազգային դոնորների հետ, թե փորձագիտական հանրության հետ իրենք կարողացան գային ինչ-որ մի ընդհանուր ծրագրի եւ այս պարագայում մինչեւ տարվա վերջ մի քանի միլիարդ դոլար եւս կստանան ֆինանսական աջակցություն եւ իրենց սոցիալական ծրագրերով կփորձեն հակաետ, հա, ճգնաժամային այս իրավիճակում տնտեսությունը փորձեն փրկեն։ Այսքանով երևի սահմանափակվեմ, եթե հարցեր լինեն, մեծ հաճույքով կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Պարոն Դավթյան, հաջորդը դուք եք։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Ես կխոսեմ, կշարունակեմ ավելի շուտ թեման, կխոսեմ ավելի շուտ տնտեսական ասպեկտի մասին։ Իհարկե, քանի որ համավարակը դեռ շարունակվում է, հնարավոր չէ չափել, թե ի վերջո
կորոնավիրուսի համավարակը ինչ ազդեցություն կունենա պետությունների վրա, այդ թվում Վրաստանի, բայց ամեն դեպքում այս պայդրությամբ մի քանի բան կարող ենք ֆիքսել։ Առաջինը զբոսաշրջային սեկտորում Վրաստանի կրած վնասները կամ սպասվող վնասները մեծ ազդեցություն են ունենալու Վրաստանի տնտեսության վրա, ինչու որովհետև եթե նայենք վերջին մի քանի տարվա ցուցանիշները, Վրաստանի ՀՆԱ-ում տուրիզմի կշիռը բավականին մեծացել է, օրինակ 2018 թվականին Վրաստանի ՀՆԱ-ի մոտավորապես 8%-ը բաժին էր հասնում հենց տուրիզմի ոլորտին, եւ քանի որ հասկանալի է, որ այս տարի տուրիզմի ոլորտից սպասվող եկամուտները շեշտակիորեն նվազելու են, սա բնականաբար ուղղակի ազդեցություն է ունենալու բացասական առումով Վրաստանի այս տարվա ՀՆԱ-ի աճի ցուցանիշների վրա։ Այստեղ պետք է գումարենք նաև այն, որ հիմա, այսինքն գարնան շրջանում սովորաբար տուրիստական հոսքերը սկսում են ակտիվանալ եւ իրենց գագաթնակետին են հասնում արդեն ամռանը, եւ եթե մի պահ պատկերացնենք, որ համավարակ չկա, Վրաստանը պետք է սպասեր արդեն տուրիստների հոսքի ավելացում, այսինքն նաև եկամուտների ավելացում եւ փաստորեն այս տարի այլևս դա իրատեսական չէ, հնարավոր չէ եւ ակնհայտորեն այս տարի տուրիզմը էական վնաս է կրելու։ Երկրորդ բանը, որ կառանձնացնեի, կապված է Վրաստանի տարանցիկ գործառույթի հետ, մի շարք պետություններ, այդ թվում նաև Հայաստանը եւ Ադրբեջանը, իրենց արտահանումը եւ ներմուծումը կազմակերպում են իթիվս այլ երկրների նաև Վրաստանի տարածքով, օգտվում են նրա ավտոճանապարհային եւ երկաթուղային ցանցից եւ նավահանգիստներից, եւ եթե այդ պետությունների արտահանման եւ ներմուծման ցուցանիշներում համավարակի արդյունքում գրանցվի անկում, հասկանալի է, որ սա նաև ինքնաբերաբար ենթադրում է, որ կկրճատվեն Վրաստանի եկամուտները այս տարանցման դիմաց, այսինքն իր տարածքի տարանցման տրանզիտ տրամադրման դիմաց եկամուտները կկրճատվեն։ Եվ երրորդը, որ կառանձնացնեի, այն թե Վրաստանը ինչպես դուրս կգա այս համավարակից եւ ինչ ազդեցություն կունենա համավարակը Վրաստանի տնտեսության վրա, կախված է նաեւ նրանից, թե ինչպես դուրս կգա այս համավարակից նաեւ համաշխարհային տնտեսությունը եւ Վրաստանի բարակայում հատկապես կարեւոր է այն, թե ինչպես դուրս կգան իրավիճակից նրա հիմնական առևտրային գործընկերները, օրինակ Եվրամիության անդամ պետությունները, Ռուսաստանը, Չինաստանը եւ այլ երկրները, ՀՆԱ-ի նկատմամբ Վրաստանի առևտրի հարաբերակցությունը բավականին բարձր է, եթե համեմատենք աշխարհի այլ պետությունների հետ, եւ եթե Վրաստանի հիմնական առևտրային գործընկերների տնտեսությունում գրանցվի օրինակ մեծ անկում, սա նաև կազդի Վրաստանի եւ իր հիմնական առևտրային գործընկերների հետ առևտրաշրջանառության, առևտրի ցուցանիշների վրա, ինչը հանրագումարում կհանգեցնի նրան, որ նաև կկրճատվի փաստորեն Վրաստանի ընդհանուր արտաքին առևտրի ծավալները եւս կկրճատվեն։ Հաշվի առնելով ժամանակային սահմանափակումը, երևի այսքանով ավարտեմ, հետո եթե լինեն հարցեր, արդեն պատասխանեմ հարցերին, շնորհակալություն։ Պարոն Ավետիսյան, Լսում ձեզ պարասադյան։ Ձեր թույլտվությամբ ես մեկ բան ընդհանրապես կուզեի ավելացնել, մենք կատարում կուզեի ավելացնել։ Միայն կարճ ֆորմատիկին հարաբերական։ Այո, կանխարգելիչ գործունեությունը կարելի ասել Հայաստանը եւ Վրաստանը սկսել են համատեղ։
որովհետև նույնիսկ ենթադրենք Իրանի հետ սահմանի փակումը եւ այլ տարբեր գործողություններ մեր առողջապահության նախարարության հետ, մեր կառավարության հետ կայացվել է, որոշումները կայացվել են համատեղ։ Ու սկզբնական փուլում կարելի է ասել, որ դիտարկվել է մեկ գոտի եւ բոլոր գործողությունները կատարվել են համակարգված։ Իրար հետ երկու կառավարությունները իրար հետ միասին։ Ամենայն դեպս մեր առողջապահության նախարարությունը հենց սկզբնական շրջանում մշտական կապի մեջ էր Վրաստանի, ինձ թվում է մինչև հիմա էլ նաև Վրաստանի առողջապահության նախարարի հետ։ Առայժմ ես կամում։ Շնորհակալություն, պարոն դեսպան, Տիկին Հայրապետյան, խոսքը ձերն է։ Շնորհակալ եմ բոլոր փորձագետներին միանալու համար, մեզ հետևող բոլոր ունկնդիրներին ու իհարկե դեսպաններին կատարած հսկայական աշխատանքի ու դա ներկայացնելու համար։ Ես շատ չեմ սպառեցնի ժամանակը, քանի որ Ադրբեջանում ակնհայտ պատճառներով մենք դեսպան չունենք եւ կապված իրավիճակին առանձնապես մեծ անդրադարձներ չեն լինի, ուղղակի ընդհանուր առմամբ կասեմ, որ այսօրվա դրությամբ նշվում է պաշտոնապես 1645 դեպքի մասին, նշվում է, որ մահերի թիվը 21 է, բուժվածների թիվը 1139 եւ ընդհանուր առմամբ արկա տնտեսական իրավիճակը ակնհայտ է դարձնում, որ Ադրբեջանը թույլատնում է կարանտինային ռեժիմը, հենց այսօր իրենց էկոնոմիկայի նախարարը Միխայել Ջաբարովը խոստովանել է, որ օրական իրենք 70-ից 90 միլիոն դոլար են ծախսում ընդհանուր այս տնտեսական իրավիճակը հաղթահարելու հետ կապված, նշվել է, որ բազմաթիվ խոշոր կորպորացիաներ եւ կազմակերպությունները ստեյության սննդության եզրին են եւ իմ խորին համոզմամբ դա ոչ միայն պայմանավորված է կորոնավիրուսի արդյունքում ստեղծված իրավիճակով, այլ դրա հետ միաժամանակ նավթի գների այս տատանումների հետ։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանում որքանով հետևել եմ սոցցանցերում արկա քննարկումներին, իրավիճակին, բավականին դժգոհ էին իշխանությունների եւ կառավարության սոցիալական միջոցառումներից, ավելի ճիշտ դրանց բացակայությունից, ավելի նշում էին, որ հավուր պատշաճի ոչ մի քայլ ձեռնարկվել։ Հատկանշական է նաև, որ այս ժամանակահատվածը լավագույնս օգտագործվեց իշխանությունների կողմից, մասնավորապես երկրի ղեկավար Իլհամ Ալիևի կողմից, ընդդիմությանը հերթական անգամ դավաճանության մեջ մեղադրելու համար եւ բոլոր նրանք, որոնք փորձում էին քննադատել իշխանությունների գործելավոճը, համարվում էին դավաճաններ, այդ թվում հայտնի է այսպես ասած ավանդական ընդդիմությունը ժողջակատի տեսքով եւ ընդհանուր առմամբ նույնիսկ ԵԽԽՎ-ն քննադատել է Ադրբեջանի իշխանությունների այդ գործելավոճը, նշելով, որ սխալ է այս ժամանակահատվածում փորձել սևացնել ընդդիմադիրների եւ դավաճանական պիտակներ կպցնել։ Որոշակի իհարկե ոչ հաստատված լուրեր են պատտվում ադրբեջանական բանակում տարածման մասին համավարակի, բայց ինչպես նշվում եմ, այդ տվյալները ընդհանուր սոցցանցերում են տարածվում եւ դրանց հավաստիության վերաբերյալ ես անձամբ տեղեկատվություն չունեմ, բայց ընդհանուր առմամբ այդ տեղեկատվությունը եւս ակտիվորեն շրջանառվում է, սակայն ակնհայտ է դառնում, որ ես կարծում եմ եւ դա ոչ միայն Ադրբեջանի վրա է տարածվում, որ տնտեսական արկա իրավիճակը գնալով հարկադրում է բացել, այսպես ասած, փոքրինչ մեղմացնել այդ կարանտինայի ռեժիմը եւ փորձել վերադառնալ բնականon կյանքին եւ ես վստահ եմ, որ իմ գործընկեր Տարոն Հովհաննիսյանը շատ ավելի կունենա ավելացնելու այս թեմայի հետ կապված շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հայրապետյանին վիճակագրության հետ կապված կարևոր թվեր ներկայացրեց։ Ես փորձեմ մի փոքր ավելի այս մասով մանրամասնել, որովհետև որոշակի, այսինքն լուրջ խնդիր կա Ադրբեջանում վիճակագրության հետ կապված հենց առաջին հայացքից։ Այսօրվա տվյալներով այո 1645 վարակվածի մասին է ընդհանուր նշվում եւ 21 մահի։ Մի քանի օր առաջ ապրիլի 24-ին ավելի հստակ պաշտոնական տվյալներ էին հայտնել նաև վարակվածների տոկոսային հարաբերակցության վերաբերյալ, այսինքն թե որ տոկոսն է վարակվածների որ բնակավայրից,
Ըստ այդ տվյալների 52.1%-ը Բաքվից էր, հասկանալի է Բաքուն ամենաբազմամարդ բնակավայրն է Ադրբեջանի, սակայն Նախիջևանի դեպքում հակասությունը ի հայտ է գալիս, որովհետև նշված էր, որ 0.27%-ն է Նախիջևանում ընդհանուր վարակվածների թվի, այդ ժամանակ դեռևս 1592 ընդհանուր վարակվածի մասին էր նշվում եւ եթե պարզ մաթեմատիկական հաշվարկ իրականացնենք, ապա Նախիջևանում վարակվածների թիվը պետք է լիներ 4, սակայն դեռևս ապրիլի 13-ին իրենց էլի հայտնած պաշտոնական տվյալների համաձայն Նախիջևանում արդեն կար 71 վարակվածության դեպք, ինչը ակնհայտորեն 0.27%-ից շատ ավելի բարձր է 1592-ի եւ այստեղ իհարկե չեմ կարող պնդել թե հակասությունը որ մասից է գալիս, այսինքն միգուցե թաքցնում են առավելապես բացառապես Նախիջևանում արկա դեպքերը, եթե ոչ, ապա 71 վարակվածության դեպքով առնվազն ապրիլի 13-ի դրությամբ, եթե հաշվենք ընդհանուրի 0.27%-ը, ապա պետք է 26,000-ից ավել վարակված լիներ ամբողջ Ադրբեջանում, որովհետեւ դրա 0.27%-ը բաժին ընկներ Նախիջևանին եւ դա էլ այն դեպքում, եթե տեսականորեն հաշվի առնեինք, որ ապրիլի 13-ից մինչև ապրիլի 24-ն ընկած ժամանակահատվածում Նախիջևանում առհասարակ որևէ նոր վարակվածության դեպք չէր արձանագրվել, Նաև այստեղ բավականին ցածր տոկոս է կազմում Լենքորանը եւ առհասարակ Իրանի Իսլամական Հանրապետությանը սահմանակցող շրջանները, Լենքորանում ըստ նույն տվյալների ընդամենը 7%-ն է ընդհանուր վարակվածների թվի, սակայն հաշվի առնելով, որ սկզբնական շրջանում հենց Իրանի Իսլամական Հանրապետության տարածքից էր առաջին վարակվածը հայտնվել Ադրբեջանով Վրաստանի տարածքում, այնուհետև նաև Ադրբեջանի տարածքում, ու առհասարակ սկսած մարտից արդեն վրանային ավաններ էին ձևավորվել հենց Իրանի Իսլամական Հանրապետությանը սահմանակցող շրջաններում, ապա տեսականորեն այդտեղ վարակվածների թիվը ավելի մեծ պետք է լիներ, այսինքն պարզ ասած վիճակագրության մեջ ակնհայտ սխալներ են երևում Ադրբեջանի եւ ես կարծում եմ, որ միտումնավոր կերպով փորձում են ընդհանուր վարակվածների թիվը սխալ ներկայացնել, ինչպես նշեցի, առնվազն Նախիջևանի դեպքում բավականին մեծ ծավալներով թաքցնում են, իսկ եթե չեն թաքցնում Նախիջևանում, ապա շատ ավելի մեծ ծավալներով ամբողջ Ադրբեջանի Հանրապետության տարածքում են վարակվածների թիվը թաքցնում, ըստ տվյալների 21 մահվան դեպք ունեն, որոնցից մեկը Նախիջևանում էլի, Նախիջևանում վերջին տվյալը եղել է ապրիլի 13-ին ու դրանից հետո նոր տվյալներ չեն հայտնել։ Այստեղ նաև իհարկե պետք է հաշվի առնենք, որ Նախիջևանում սկզբնական շրջանում բավականին մեծ ներհոսք եղավ Թուրքիայում սովորող ադրբեջանի քաղաքացիների, առնվազն 2 խումբ 100-ից 150 մարդ տեղափոխվել էր ուսանողների Նախիջևանի տարածք, հետագայում այնտեղից նաև իրենց բնակավայրեր տեղափոխվելու համար, բայց քանի որ թռիչքները դադարեցվեցին, նրանց մեկուսացրել էին հենց Սադարակի շրջանում, առաջին հայացքից ինչ որ ավելի շատ զորանոցային պայմաններում եւ նրանք նաև բողոքում էին վատ պայմաններից։ Ընդհանուր առմամբ սա է իրավիճակը, մարտի 31-ից Ադրբեջանում գործում է կարանտինային խիստ ռեժիմ, այսօրվանից ապրիլի 27-ից անցնում են որոշակի թուլացումների այդ խիստ ռեժիմի, դեռևս առևտրային խոշոր կենտրոնները շարունակելու են չաշխատել, սակայն թույլատրվում է հագուստի, կոշիկեղենի եւ տեխնիկական ապրանքների առուվաճառքը, տեղաշարժի սահմանափակումները շարունակում են գործել, պարզապես որոշակի թուլացում է լինելու, 2 ժամի փոխարեն այդ կետեր թույլատրված տեղեր այցելելու համար տալու են արդեն 3 ժամ ժամանակ։ Մյուս խնդիրը իհարկե կարևորագույն խնդիրը տնտեսական իրավիճակն է Ադրբեջանում։ Ադրբեջանի տնտեսությունը, քանի որ իրենց համախառն ներքին արդյունքի միջինում 35-ից 40%-ը հենց նավթային ոլորտի վրա է հենված, նավթային ոլորտից է եւ
առհասարակ աշխարհում 35% եւ ավել հնայի նավթային տոկոս ունեցող պետությունները այս իրավիճակում բավականին լուրջ կորուստներ են կրում եւ բնականաբար դա վերաբերում է նաեւ Ադրբեջանին, ինչպես Տիկին Հարապետյանը նշեց, իրենց էկոնոմիկայի նախարարը հայտնել էր, որ օրական իրենք այս իրավիճակում շուրջ 70-ից 90 միլիոն դոլարի վնաս են կրում, սակայն ընդհանուր տարվա ընթացքում միանշանակ վնասները կաճեն, եթե հակիրճ ասեմ, իրենք 2020 թվականի բյուջեն հաշվարկելիս կանխատեսելիս նավթի 1 բարելի գինը սահմանել էին 55 ԱՄՆ դոլար, սակայն այս պահին, ինչպես տեսնում ենք, $20 եւ $20 ավելի ցածր է այդ միջակայքում է տատանվում, այդ թվում պետական բյուջեի կանխատեսվող եկամուտների 56%-ը պետք է լիներ նավթային ոլորտից, դրա 90%-ը, այսինքն ընդհանուր կանխատեսվող եկամուտների 47%-ը պետական նավթային ֆոնդից ուղիղ փոխանցումների հաշվին, իսկ դա կազմում է շուրջ 6.7 միլիարդ ԱՄՆ դոլար, մոտավորապես դրանից մի փոքր ավել էր նախատեսվում ընդհանուր պետական նավթային ֆոնդի եկամուտները, եթե իրենք օրական արտահանեին, օրական վաճառեին 790,000 բարել նավթ եւ այդ նավթը արտահանեին հենց 55 ԱՄՆ դոլարին համարժեք գումարով մոտավորապես, սակայն այս պայմաններում նաեւ OPEC+-ի համաձայնության շրջանակներում նավթի արդյունահանումը Ադրբեջանը կրճատել է եւ այս պահին, եթե չեմ սխալվում, 540,000 բարել է կազմում օրական միջին արտահանումը, այսինքն շուրջ 200,000-ով պակաս իրենց կանխատեսածից, ինչպես նաեւ նավթի գինը շուրջ 2.5-ից 3 անգամ, քանի որ նվազել է եւ ընդհանուր մոտեցել է ինքնարժեքային գնին, եթե ավելի ցածր չէ, քան ինքնարժեքի գինը, ապա կանխատեսվող եկամուտներում նավթային ոլորտից բավականին լուրջ կրճատում է այս տարի Ադրբեջանը ունենալու եւ ստիպված են լինելու, եթե որոշեն պահպանել պետական նավթային ֆոնդի գծով փոխանցումները կանխատեսված, նախատեսված պետական բյուջե, ստիպված են լինելու դա իրականացնել պետական նավթային ֆոնդի պահուստային միջոցների հաշվին, այս պահին 2020 թվականի սկզբի դրությամբ պահուստային միջոցները պետական նավթային ֆոնդի կազմում էին 43.1 միլիարդ ԱՄՆ դոլարին համարժեք գումար, դա նաև ոսկու պաշարներ ունեն, նաև ներդրումներ տարբեր այլ ֆոնդերում, այս պահին արդեն 2 միլիարդ դոլարով նվազել է պետական նավթային ֆոնդի պահուստային միջոցները, նույնքանով տարվա ընթացքում կնվազին նաև կենտրոնական բանկի պահուստային միջոցները, որը կազմում է 6.4 միլիարդ դոլար, բայց տարվա վերջին նույնիսկ նվազագույն հաշվարկներով կիջնի 4.1 միլիարդ ԱՄՆ դոլարի, սա նաև պայմանավորված է նրանով, կարճ ամփոփեմ, որ իրենք փորձում են դեռևս պահպանել տեղական արժույթի մանաթի գինը 1.7 մանաթ 1 դոլար հարաբերակցությամբ եւ փորձում են թույլ չտալ հերթական արժեզրկումը, սակայն տարբեր միջազգային կենտրոնների հաշվարկներով, եթե երկար այս իրավիճակը շարունակվի, իսկ նախնական կանխատեսումներով նավթի գինը 2020 թվականի վերջին դեռևս 40 դոլարի հասած չի լինի անգամ, ապա հնարավոր է նաեւ մանաթի հերթական արժեզրկում Ադրբեջանում, իսկ ինչ վերաբերում է ներքաղաքականին, ապա այս պայդրությամբ 14 ընդդիմադիր գործիչ ձերբակալված է կամ կալանավորված է վարչական տույժերի է ենթարկվում եւ հիմնական գործիչների նկատմամբ էլ բավականին լուրջ սահմանափակումներ են գործում։ Ստերության այսքան է երևի, շնորհակալություն։ Անհատության ես ուղղակի երկու բառով կանդրադառնամ սահմանային իրավիճակին, քանի որ դրա հետ կապված է տեղեկատվություն հայտնվում որոշակի ինժեներական աշխատանքների ու նաև օրերս անօթաչու թռչող սարք հայտնաբերվեց, այսինքն Արցախի տարածքում, Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի իմ գործընկերներից ճշտել են, որ իրավիճակը
իրականում այս պահեդրությամբ հանգիստ է, թեև որոշակի կրակոցների աճ կա, բայց ըստ էության դա նաև ինչ-որ չափով միգուցե կապված է ներքաղաքական իրավիճակի կամ առկա իրավիճակի հետ, բայց որևէ վտանգավոր միտումներ կամ անհանգստության տեղիք տվող միտումներ այս պահին չկան, իսկ ինժեներական աշխատանքները դրանք ավելի շատ պլանային բնույթ են կրում, քանի որ ձմռանից հետո ամրապնդման ուղղությամբ քայլեր են ձեռնարկվում, իսկ ինչ վերաբերում է անոթ աճաթռչող սարքերին, ապա դրանք եւս պլանային բնույթ են կրում, ուղղակի դրանցից մեկը խախտել է Արցախի օդային սահմանը եւ համապատասխան ճակատագրի արժանացել, իսկ ընդհանուր առմամբ այս պահեդրությամբ իրավիճակը հանգիստ է եւ բնականաբար մեր զինծառայողները շարունակում են իրենց կատարել եւ հետեւել իրավիճակին այսքանի կողմից շնորհակալություն։ Պարոն Գեղամյան, ձեր հերթն է։ Շնորհակալ եմ, ողջունում եմ, պարոնայք դեսպաններ, հարգելի պատգամավորներ, շնորհակալություն ընձեռված հնարավորության համար։ Ես պետք է խոսեմ Թուրքիայի իրավիճակի մասին, շատ հակիրճ մի քանի տվյալ ներկայացնեմ, ապա գերազանցապես կենտրոնանամ այն միջոցառումների վրա, որոնք որդեգրվել են Թուրքիայի իշխանությունների կողմից իրավիճակը ապագային միտված հնարավորինս, այսպես ասած, մեղմացնելու համար։ Նախ շուրջ 82 միլիոն բնակչություն ունեցող երկրում այս պահին արձանագրված է ավելի քան 110,000 վարակի դեպքեր եւ արձանագրված է շուրջ 2800 եւ դրանից ավել երեկվա դրությամբ մահվան դեպքեր, ինչը Թուրքիան վերածել էր մինչև 3 վերածել էր աշխարհում ամենաբարձր մահվան տոկոս ունեցող եւ ամենաարագ աճող ուրեմն վարակագիրների թվի գրանցված թվի ամենաարագ աճող երկրներից մեկը, այդ կորը վերջին ուրեմն շաբաթներին եւ օրերին Թուրքիայում բոլորին սարսափեցնող գլխավոր այսպես գործոններ դարձել, հատկապես սոցցանցերում, պետք է արձանագրել, որ վերջին շաբաթվա ընթացքում սակայն կա որոշակի կորի հարթեցման տենդենցիա, ինչը նշանակում է, որ կարծես թե հնարավորություն է ընձեռվել վերահսկել հնարավորինս Թուրքիայում վարակի տարածումը։ Դրան ուղղված մի շարք քայլեր են իրականացվել, որոնք եղել են եւ հակասական, եւ նաեւ եղել են քայլեր, որոնք ունեցել են արդյունավետ ազդեցություն, մասնավորապես Թուրքիան երկար ժամանակ իշխանությունները խուսափում էին ամբողջ երկրի տարածքում արտակարգ դրություն հաստատելուց եւ տեղաշարժի սահմանափակումներ մտցնելուց, չնայած որ ընդդիմադիր քաղաքապետերը մեծ քաղաքների եւ մասնապես Ստամբուլի, որը համարվում էր նաեւ առողջապահության նախարարության կողմից այդ երկրի թուրքական Վուհան, որտեղ 16 ամենաշատ գրանցված ուրեմն 16 միլիոն բնակչություն ունեցող քաղաքում ամենաշատ բաններն էին գրանցված վարակագիրներն էին, այդ քաղաքապետերը կոչ էին անում, որպեսզի տեղաշարժի սահմանափակումներ մտցվեն, սակայն իշխանությունները երկար ժամանակ որևէ կերպ չէին արձագանքում այս կոչերին, արդյունքում ընդամենը 1 ժամվա ընթացքում որոշում կայացվեց 2 շաբաթ առաջ մտցնել տեղաշարժի սահմանափակում շաբաթ-կիրակի օրերի համար, հանգստյան օրերի համար, ինչը բերեց նրան, որ առաջացան ֆանտաստիկ մեծ հերթեր խանութների առջև գիշերով եւ կարծում եմ ձեզանից շատերը տեսել են այդ կադրերը, որտեղ երևում էր թե մարդիկ իրար ինչպես են հերթում ծեծում, որպեսզի կարողանան մտնել խանութ։ Սա նաեւ բերեց որոշակի ներքին քաղաքական լարվածության, մասնապես այս իրադարձությունից հետո քննադատությունների տարափի տակ ներքին գործերի նախարար ամենաազդեցիկ քաղաքական գործիչներից Սուլեյման Սոյլուն որոշեց հրաժարական ներկայացնել, որը չընդունվեց։ Սակայն չեմ խորանա ներքաղաքական այս խնդիրների մեջ, ասեմ, որ այժմ թուրքական իշխանությունների կողմից կիրառվում է գերազանցապես նահանգ առ նահանգ տեղաշարժի սահմանափակումների մեխանիզմը, երբեմն փակվում է 30-35 նահանգ միաժամանակ եւ միևնույն ժամանակ ակտիվորեն կիրառվում է դարձել շաբաթ-կիրակիներին ամբողջ երկրով տեղաշարժի սահմանափակման մեխանիզմը, կարծեք թե դատելով այդ նշածս կորի հարթեցումից դա արդյունավետ է կամ ավելի արդյունավետ է, քան դրանից առաջ ուրեմն որդեգրված մոտեցումները։ Իհարկե թուրքական տնտեսությունը թերևս տարածաշրջանում ամենաշատն է կախված զբոսաշրջային ոլորտից, առնվազն 1.5 միլիոն ուղիղ ներգրավված է զբոսաշրջության ոլորտում,
Եվ միայն անցյալ տարի օրինակ գրանցվել էր 35 միլիարդ դոլարի ուրեմն եկամուտ տուրիստական ոլորտից, ինչը նշանակում է, որ այս տարի այդ եկամուտները չեն լինի, սակայն պետությունը ամեն ինչ անում է, որպեսզի գոնե հնարավորինս խրախուսի туриզմի զարգացումը այս դժվար ժամանակներում եւ ինչ է նախատեսում համաձայն Էրդողանի ներկայացրած, այսպես ասենք, ճանապարհային քարտեզի, որ անցյալ շաբաթ նա ներկայացրեց երկրի իշխող վերնախավի հանդիպմանը նախատեսվում է, որ Ռամադանի վերջին շաբաթը ամենայն հավանականությամբ կլինեն մեծ նախկինում գրանցված սահմանափակումների վերացում, մասնավորապես կբացվեն ռեստորանները, կբացվեն հյուրանոցները եւ ամենայն հավանականությամբ մեծ առևտրային կենտրոնները, սակայն այդտեղ պետք է լինեն հստակ կարգավորներ, մասնավորապես պետությունը պարտադրելու է, սա դեռ վերջնական ընդունված չէ, բայց ամեն հավանականությամբ կընդունվի, պետությունը պարտադրելու է, որ օրինակ ուրեմն հյուրանոցները ավելի շատ մարդ չընդունեն, քան իրենց թողունակության 50%-ն է, ուրեմն ռեստորանների համար սահմանվում է 30% ընդամենը թողունակության հնարավորություն, այսինքն ռեստորանը կարող է ընդունել միայն 30% հնարավոր հյուրերին, սահմանվում են օրինակ հստակ կանոններ, որ սեղանները պետք է դրված լինեն առնվազն 2 մետր հեռավորության վրա եւ այլն, այսինքն պետությունը հստակ ուրեմն ուղեցույց է մշակել, թե ինչպես տնտեսվարողները Ռամադանի վերջին շաբաթը ուրեմն այսինքն մոտ 2 շաբաթից 3 շաբաթից ներողություն ուրեմն կսկսեն վերականգնել իրենց գործունեությունը, բացի այդ տուրիստական ոլորտում Տուրիզմի նախարարությունը հանդես եկել հետևյալ նախաձեռնությամբ, ստեղծվել է այսպես կոչված coronavirus free zones, կորոնավիրուսից ուրեմն փաստորեն զերծ զոնաներ, դրանք գերազանցապես ընդգրկում են տուրիստական ծովափնյա շրջանները, միջերկրական ծովի, այդ հատվածներում ուրեմն հունիս ամսից խրախուսվել է туриզմը երաշխավորելով, որ այդտեղ որևէ վարակագիծ չկա եւ այն մարդիկ, ովքեր որ ժամանելու են, պարտադիր անցնելու են ստուգում, նոր կարողանան այդ շրջանում հանգստի փաստորեն ծառայություններից օգտվել, վերացվում է հայտնի թուրքական all inclusive տարբերակը, ուրեմն սահմանափակվում են օրինակ բաց կաֆեների գործունեությունը եւ այլն։ Այսինքն պետությունը այս պահին վերջի 2 շաբաթներին զբաղված է հստակ ուղեցույցերի մշակմամբ, որոնք որ կարծում եմ շատ օգտակար նշանակություն կարող են ունենալ տնտեսվարողների համար եւ պետությունը փաստորեն ուղիղ կապի մեջ է գտնվում բոլոր այդ խոշոր տնտեսվարողների համքարային ներկայացուցիչների հետ, ասենք, չգիտեմ, ռեստորանների միությունների ղեկավար, հյուրանոցների միությունների ղեկավար եւ այդ չափորոշիչները մշակվում են նրանց հետ միասին։ Եվ վերջապես 2 բառը անդրադառնամ նրան, թե ինչ ֆինանսական միջոցներ են տրամադրվել, Էրդողանը դարձյալ երկրի նախագահը հայտարարել է, որ տնտեսությանը ուղղվելու է շուրջ 200 միլիարդ դոլարի օժանդակություն, իհարկե սրա այս մասին կա մեծ սպեկուլյացիա թուրքական քաղաքական դաշտում, թե որքանն է իրական, որքանն է լինելու պարզապես խոստում, բայց այնուամենայնիվ իսկապես որոշակի վերջին 2 շաբաթներին անընդհատ նշվում է, որտեղ պետությունը կարծես 2 շաբաթ է, որ սկսել է աշխատել, մինչև այդ խուսափում էին ասել, որ երկրում կա ճգնաժամ, խուսափում էին, ինչպես ասեցի, օրինակ ընդհանրապես որպես սահմանափակում հայտարարել տեղաշարժի վրա եւ այլն։ Եվ վերջին խոսքով անդրադառնամ նաեւ հնարավոր այլ ազդեցություններին բանցի տնտեսականից, այս իրավիճակում շատ լարվել է քաղաքական դրությունը իշխանության եւ ընդդիմության միջեւ, ասեմ, որ այս պարագայում ընդդիմությունը ձեռքի բերել բավական շատ դիվիդենդներ, հատկապես այդ առաջի 2 շաբաթների անգործության պարագայում եւ ինչպես ասեցի, դա բերել էր օրինակ նրան, որ ամենաազդեցիկ դեմքերից մեկը քաղաքական վերնախավի, որը շատ կուռ է Թուրքիայում, Սուլեյման Սոլոյի փաստորեն հրաժարականի տեքստի։ Մյուս հանգամանքը, որ կարող է Թուրքիայի վրա մեծ ազդեցություն թողնել, դա գյուղատնտեսությունն է, որքան էլ կարող է զարմանալի թվալ մեզ համար։ Թուրքիան վերջի տարիներին անցել էր գյուղատնտեսության ոլորտում հումքի ներկրման մեխանիզմների, հիմա այս պարագայում այդպիսի մեխանիզմները դարձել են ոչ արդյունավետ եւ դա բերել է իր հերթին ներքին շուկայում գյուղատնտեսական մթերքների վրա մթերքների գների ինֆլյացիայի, որը հղի է եւս տնտեսական ուրեմն հետևանքներով, աճել է գործազրկությունը եւ վերջապես ուրեմն մեծացել է հանցագործությունների թիվը եւ որը եւս
խոսուն փաստ է։ Ասեմ, որ ամենաայսպես դրական բաներից մեկը, որ թուրքական պետությունը անընդհատ շահարկում է, այն հանգամանքն է, եթե նայեք ասենք հեռուստատեսություն թուրքական եւ սոցցանցեր, պետական եւ մեր իշխանական եւ մեր իշխանական շրջանակները պարբերաբար կրկնում են այն մասին, որ իրենք երկրում դիմակները դարձրել են անվճար։ Այնպես որ ուրեմն Թուրքիայում անվճար դիմակ կա եւ դա ներկայացվում է որպես լիարժեք այսպես ձեռքբերում։ Սրանք են հիմնական դիտարկումներս, ինչպես ասացի, հիմնականում մայիսի կեսերից մենք տեսնենք տնտեսական եւ ընդհանրապես կյանքի աշխատացում Թուրքիայում, այնուամենայնիվ կարծում եմ, որ տնտեսական առումով Թուրքիան շատ ծանր իրավիճակում է հայտնվելու, ինչը բերելու անխուսափելիորեն իշխանության, այսպես ասենք, վարկանիշի անկմանը եւ հնարավոր է արտակարգ ընտրությունները, որ խոսում են մինչեւ կորոնավիրուսը, դառնան էլ ավելի, այսպես ասած, հնարավոր, քան որ մինչեւ կորոնավիրուսն է։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ տեղավորվեցի։ Շնորհակալություն պարոն Գերամյան եւ բոլոր այլ բանախոսներին, թե ժամանակի մեջ տեղավորվելու մեծ իմասամբ, թե շատ հանգամանալից ներկայացնելու իրավիճակը։ Այս պահին ես ուզում եմ հարցերի համար բացեմ, այսպես ասած, պլատֆորմը, մեզ միացել են տարբեր պատգամավորներ, պարոն Իգիթյանն է ձեռք բարձրացնում, նաև պարոն Աբովյանը, եթե դեմ չեք սկսենք պարոն Աբովյանից, հետո կհարցնի պարոն Իգիթյանը։ Խնդրեմ պարոն Աբովյան, ուղղեք ձեր հարցը, ասեք որ բանախոսին եք կողմ եւ ինչի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, բարև ձեզ, առաջին հերթին շնորհակալություն կազմակերպիչներին, շատ կարևոր եւ շատ լավ ֆորմատ է։ Դրա հետ մեկտեղ թույլ տվեք շնորհակալություն հայտնել նաեւ դեսպաններին, որովհետեւ այս օրերին իրականում ամենածանր արտաքին ես նկատի ունեմ ճակատում, ամենածանր հարվածը իրականում դե հարված փոխաբերական իմաստով իհարկե դեսպանների ուսին է պարկել։ Հարցս հետևյալն է, տեսեք, այն ինչ մենք այսօր լսեցինք մեր մեծարգո էքսպերտների կողմից, այն տեղեկությունն է, որը այս կամ այլ ձև հասանելի էր եւ շատ կարեւոր էր իհարկե մանրամասնել, սակայն կարծում եմ, որ այսօրվա քննարկումը նաեւ պետք է ցույց տա այն ակնկալվող տնտեսական առաջին հերթին իհարկե տնտեսական փոփոխությունները, որոնք տեղի են ունենում, ու կոպիտ ասած արդեն ամբողջ աշխարհում այսպես կոչված համակերպման փիլիսոփայությունը ինչու ոչ, սկսում է գերակայել, երբ որ բոլոր պետությունները փորձում են մեխանիզմներ ձևավորեն, թե ինչպես կարելի է փակ սահմանների պայմաններում, թե ինչպես կարելի է առհասարակ սարսափելի տնտեսական ճգնաժամի պայմաններում, որը տիրում է ամբողջ աշխարհում, ի վերջո կամ ձևավորել նոր տնտեսական փոխհարաբերությունների եւ փոխկապակցվածության այդ մեխանիզմները եւ ինչպես կարելի է այս ամենից դուրս գալ։ Իհարկե, մեզ համար առանցքային այս պարագայում եթե վերցնենք հրատապ, իրավիճակը Վրաստանն է եւ Իրանը, որովհետեւ երկու պետություններ մեզ համար կոպիտ ասած հանդիսանում են կարևորագույն այդ արտերիաները տնտեսական, որի մասին բազմաթիվ անգամ խոսեցվել է, հիմա չեմ ուզում կրկնվել։ Հարցս ուղղում եմ պարոն Սադոյանին, պարոն Սադոյան, կրկին անգամ ուրախ եմ, ողջունում եմ ձեզ։ Դրա հետ մեկտեղ ըստ ձեզ վրացական կողմը հաշվի առնելով իրենց հայտարարությունները նրա մասին, եթե չեմ սխալվում, 2 օր առաջ էին հայտարարությունները, որ իրենք արդեն իսկ որոշակի մեխանիզմներ են նախատեսում, որոնք կսահմանափակեն առհասարակ, ոչ թե կսահմանափակեն, այլ կփոխեն առհասարակ թե մարդկանց տրանզիտ, փոխադրությունները, թե առհասարակ ապրանքի ներս եւ դուրս լինելը։ Կա ինչ-որ տեղեկություն, գոյություն ունի ինչ-որ մեխանիզմ կամ մենք մասնակցում ենք այդ մեխանիզմի ձևավորման մեջ։ Պարոն Աբովյան, կարելի է ձեր թույլտվությամբ պատասխանում, եթե վերջացրեցիք ձեր հարցը։ Իհարկե, լսում եմ։ Եթե մենք խոսք ենք գլոբալ առումով, ոչ միայն տրանսպորտային սահմանափակումների կամ ոչ սահմանափակումների մասին, հիմա Վրաստանը գտնվում է բանախոսներից մեկը տուրիզմը Վրաստանի հնայում կազմել է 8% 2018 թվականին, բացարձակ թվով ես գիտեմ, որ դա կազմում է մոտավորապես
ստացած մոտավորապես туриզմից ստացած եկամուտը 28 միլիարդ դոլար։ Հիմա 28 միլիարդ դոլարը փակել ինչ-որ մի բանով, կոմպենսացնել ինչ-որ մի բանով, իմ կարծիքով շատ դժվար կլինի։ Եվ բացի դա եկեք չմոռանանք, որ Վրաստանում այս տարի նախընտրական տարի է։ Այսինքն, որը իապես ազդեցություն կունենա նաև իմ կարծիքով էական ազդեցություն ունի նաև իշխանությունների հայտարարությունների եւ գործողությունների վրա։ Իսկ կորոնավիրուսի ազդեցությունը բնականաբար ինչպես ամբողջ աշխարհում Վրաստանում նույնպես կզգացվի լայն թափով, ինչքան էլ որ ձևավորվի ուրեմն այդ բարձիկը, ֆինանսական բարձիկը, որը որ պետք է տրվի քաղաքացիներին, բայց միանշանակ նա կունենա իր մեծ ազդեցությունը։ Туриզմից մոտավորապես 9 միլիոն համարյա 9 միլիոն նշագծի էր հասել Վրաստանի туриզմի քանակը եւ չմոռանանք նաեւ ասել, որ բանախոսներից ճիշտ նշեցին նաեւ, որ նա կախված է ոչ միայն հարևան երկրների, քանի որ մենք գիտենք Վրաստանի տնտեսության մեջ մեծ տեղ է զբաղեցնում նաև գինու արտահանումը, թե ինչ վիճակում կլինեն իր գործընկերները, Վրաստանի գործընկերները, Չինաստանը եւ Ռուսաստանը։ Մարաժումս այսքանը։ Իսկ ինչ վերաբերում է տրանզիտին, տրանզիտային սահմանափակումներին, կա տրանզիտային սահմանափակումներ, իհարկե ես այսօր նաև ուղարկել եմ նաև կառավարությունը տրանզիտային սահմանափակումները, բայց դա կապված է այս ճգնաժամային գործունեության հետ։ Հետագայում ինչ կլինի, դեռ ոչ մեկ ոչ մի բան ուրեմն չգիտի։ Արձագանքեմ, պարոն Սադոյան, բարձ է, որ Վրաստանը, ինչպես բոլոր պետություններն էլ, որոշակի տնտեսական, ոչ թե որոշակի, այլ տնտեսական կորուստներ են ունենում, դրա մասին չէ խոսքը։ Խոսքը դուք մասնակի պատասխանեցիք, նրա մասին է, որ հետ կորոնավիրուսային, ժամանակաշրջանի համար արդեն իսկ ձևավորում են որոշակի կանոններ, նոր կանոններ, որոնք վերաբերում են տրանզիտ թե ապրանքների, թե մարդկանց փոխադրելու հետ կապված բոլոր այդ խնդիրների, այստեղ ավելի շատ մեծ համար խոսքը գնում է հետ ճգնաժամային այդ 6 միջոցառում, որոնցից յուրաքանչյուրը տևելու է մոտ 2 շաբաթ, սկսած ապրիլի 27-ից։ Խոսքը գնում է ընդամենը 12 շաբաթվա գործողությունների մասին։ Դրանից հետո ինչ կլինի, ինչ են նախատեսում։ Առայժմ պարզ չի։ Իհարկե պարզ չի։ Խոսքը գնում է ընդամենը այս 12 շաբաթների գործողության մասին ընդամենը։ Ես պարզապես հիմնվում էի վրաց մեր գործընկերների հայտարարություններին, որ հետ կորոնավիրուսային իրավիճակը ոչ թե հետ ճգնաժամային, որովհետև մենք հասկանում ենք հետ ճգնաժամային իրավիճակը ինքը երկար տարիների հետ է կապված եւ մենք կողմից եք լսել դուք ասած կդժվարանամ ազգանունը ասել, որովհետև նորությունների այդ լենտայի մեջ որ ասում են միտքը ինչն է իրանց, որ քանզի գոյություն ունի վտանգ, որ օրինակ այս կորոնավիրուսը ավարտվեց, ոչ ոք չի կարող ասել, որ վաղը ուրիշ կորոնավիրուս կլինի, կամ ոչ մյուսը ուրիշ կորոնավիրուս կլինի։ Պետք է ձևավորել թե տրանզիտ, Հայաստանի մասին չէր խոսքը, առհասարակ, թե տրանզիտի նոր կանոններ կամ ադապտացված կանոններ, թե մարդկանց ելքում մուտքի հետ կապված կանոններ։ Խոսքը դրա մասին է։ Միգուցե պարոն, բայց դա ընդամենը հայտարարություն է եղել որևէ քաղաքական գործչի կողմից, այս պահին դեռ որևիցե բան հայտնի չի։ Այդ ճգնաժամային գործողությունների հետ կապված։ Մի կարճ միջամտում, պարոն Ջոնի Մելիքյանը նույնպես երևի ինչ-որ պատասխան ունի, խնդրում եմ Ջան արագ արձագանքեք, այնուհետև խոսքը փոխանցենք պարոն Իգիթյանին։ Շնորհակալություն։ Այս ծրագրերը, պետք է մենք ֆիքսենք, որ չնայած որ թվեր են, հնչեցվում, այս գումարների ահռելի մասը ինքը արտաքին պարտքի վրա է գոյանալու եւ ավելացնելու արտաքին պարտքը։ Այս ամենը միտված է այժմեական, այս պահին որոշ սոցիալական խավերին աջակցնելու, իսկ ընդհանրապես պետք է ֆիքսենք, որ տեսեք, վերջին այս շաբաթների ընթացքում Վրաստան է վերադարձել 8000 քաղաքացի, ովքեր ժամանակին
ոչ լեգալ, կիսալեգալ կամ լեգալ բնակվել են Եվրոմիությունում եւ վերջի շրջանում հետաքրքիր տենդենս կար, որ արտաքին, հա, իրենք տրանսֆերտները երբ որ սպանում էին, Ռուսաստանի կշիռը այդ տրանսֆերտների մեջ իջել էր եւ ավելացել էր Եվրոպական միության անդամ երկրների կշիռը։ Եվ այս պարագայում բավականին բարդ իրավիճակ է ստեղծվել։ Եթե իրենք իրոք ստանում են 350,000 աշխատանք կորցրած մարդ եւ վերադառնում են իրենց միգրանտները Եվրոմիությունից, բավականին լուրջ խնդրի առաջ են կանգնելու եւ երբ որ կարողանան եւ բոլորը, հա, ասենք Վրաստանը նույնպես հաղթահարի կորոնավիրուսին, այնտեղ արդեն լուրջ խնդիրներ են լինելու տնտեսական, հա, արդեն խոսքը գնում է, որ տնտեսական աճ չի լինելու, եկամուտները իջնելու են մոտ 2 միլիարդով եւ այստեղ շատ կարեւոր է, որ իրենք կարողանան հատուկ ծրագրեր մշակեն եւ այստեղ բավականին լուրջ դերակատարություն ունեն, հա, туриզմի ոլորտը, որտեղ բավականին շատ մարդիկ էին ինքնազբաղված կամ մանր եւ միջին, հա, ընկերություններում կամ ինքնուրույն այս ոլորտում մեջ ինչ որ աշխատանքներ ունեին, հա, եւ այս ամենը բավականին լուրջ խնդիր է եւ իրենք պետք է, հա, տեսեք, Թուրքիայի հետ կապված չի լսել, շատ շնորհակալություն պարոն Գեղամյանին, հետաքրքիր որոշում է, հա, ինչը կարող է նաեւ Վրաստանում, հա, ոչ կորոնավիրուսից դուրս ինչ-որ գոտիներ ստեղծվեն, քանի որ իրենք պետք է շատ ակտիվ կարողանան վերականգնեն ինչ-որ մասամբ, հա, այդ туриզմի գալացող եկամուտները, քանի որ բավականին լուրջ թե դոլարի հոսք է բերում այս ամենը, թե հասարակ քաղաքացիների վրա, ասենք, ազդեցություն բավականին լուրջ է լինելու։ Դրանից ելնելով այս տարվա ընտրությունները տեսնենք շատ կարևոր են, կարող են նաև թե բացասական, թե դրական, հա, ազդեցություն ունենալ։ Եթե իշխանությունները կարողանում են գոյատևեն եւ կարողանում են հստակ ծրագրերով բոլոր այս խնդիրները լուծեն, իրենք մանդատը կստանան։ Եթե չէ, մի քիչ դժվարանում եմ ասեմ, բայց միգուցե բավականին բարդ իրավիճակ ստեղծվի ներքաղաքական Վրաստանում, բայց պատկերացնեմ, որ ընդհանրապես, հա, այլ ինչ որ մի քաղաքական ուժ կարող է այս պարագայում ներկայացնել հակաճգնաժամային ծրագիր, եւս վաղ է դրա մասին խոսել, քանի որ միջ այս պահը թեթև քննադատություն կար ընդդիմության կողմից, այս հակաճգնաժամային ծրագիրը քննադատեցին ընդդիմության ներկայացուցիչները, բայց լուրջ ծրագիր դեռևս չի ներկայացվել։ Շնորհակալություն։ Պարոն Նիգիտյան, խնդրում եմ ձեր հարցը, նաև կասեք կողմակով ամեն։ Շնորհակալություն, նախ ողջունում եմ եւ շնորհակալություն բոլոր փորձագետներին, գոլեգաներիս եւ հատկապես նաեւ մեր դիվանագետներին, որովհետեւ արդեն պարզ է, որ շատ արտարոց է եւ անսովոր է վիճակը եւ մեր դեսպանների վրա, բացի սովորական գործառույթներից նաեւ ավելացել է բավականին նոր որոշ ֆունկցիաներ, ոչ միայն սպասարկել, այլ հետ բերել, հա, հայրենիք բերել մեր քաղաքացիներին, բայց նաև փորձել գտնել մեր երկրների հարաբերությունների, հատկապես տնտեսական հարաբերությունների նոր ձևաչափերը։ Ես պարոն Աբովյանի հարցը նաև այդպես եմ հասկացել, որ Վրաստանի հետ կապված մենք ոչ միայն պետք է փորձենք առնվազն պետք է փորձենք ընդլայնենք գործող լոգիստիկայի հնարավորությունները եւ ինչու՞ չէ փորձենք գտնել լրացուցիչ, հա, որոշ գործողությունները։ Ինչ կապված Իրանի հետ, իհարկե ես համոզված եմ, որ պարոն Թումանյանը առաջի հերթին, ինչպես նաև իրանագետները եւ մեր հանձնաժողովը հետևում է Իրանի հետ կապված միջազգային այդպես իրադարձություններին, հատկապես կապված Իրանի հանդեպ պատժամիջոցների հետ կապված, համոզված եմ, որ բոլորդ գիտեք, որ վերջերս օրինակ եվրոպական բարձրաստիճան պաշտոնյաները, հատկապես օրինակ Ֆրեդերիկա Մոգերինին դիմել են ԱՄՆ-ին, որ այս իրավիճակում Իրանի հանդեպ պատժամիջոցները պետք է վերանայվեն, հատկապես այն հարցում, որոնք ուղղակի կապված են կորոնավիրուսի հետ։ Ընդ որում դուք գիտեք Եվրոպան նախկինում էլ այդքան էլ համաձայն չէր շատ կետերի հետ Իրանի պատժամիջոցների հետ կապված եւ հատկապես հիմա եւ այն հիմնական սահմանափակումները, որոնք կապված են տեխնոլոգիայի այդպես հետ կապված, որոնք հիմա ուղղակի կապված են
օրինակ բժշկական սարքավորումների հետ եւ եղել են նաեւ սահմանափակումներ ֆինանսական հարաբերությունների հետ կապված, վերջերս Եվրոպան իրականացրել է այդպես ասած կանաչ կորիդոր, հա, միջանցք ֆինանսների հետ կապված։ Իհարկե ամբողջ այդ բեռը չպետք է լինի եւ չի կարող լինի մեր դեսպանի վրա, բայց դեսպանը ինձ թվում է ներսից բավականին կարող է տեղեկություններ հաղորդել մեզ եւ մենք պետք է նայենք այս իրավիճակում մեր ու Իրանի հետ հարաբերությունները ինչքանով կարող են ընդլայնվել հաշվի առնելով այս պատժամիջոցների հետ կապված որոշ այդպես ավելի բարենպաստ հարաբերություններ։ Ես համոզված եմ, որ այդ ուղղությամբ գնալու է աշխարհը, հատկապես հաշվի առնելով, որ օրինակ արժույթային միջազգային հիմնադրամը այսօր պատրաստվում է Իրանին օգնել եւ այստեղ եվրոպական երկրները դիմել են ԱՄՆ-ին, որ չարգելապակի այդ հնարավոր օգնությունը։ Գիտենք, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունները հայտարարություն է արել, որ պատժամիջոցների հարցերը պետք է վերանայվեն եւ ինչու՞ չէ նաեւ ընդհանուր այն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հայտարարությունը։ Այդքան եւ իհարկե մեր փորձագետներին եւ պարոն Թումանյան, ինչ եք մտածում, որ այս իրավիճակում ինչպես մենք կարող ենք ընդլայնենք այն միջոցառումները, որոնք նախկինում այս կամ այն ձևով սահմանափակված են եղել այդ ընդհանուր միջազգային սահմանափակումներով, պատժամիջոցներով Իրանի հանդեպ։ Շնորհակալություն։ Ես կարող եմ արձագանքել, պարոն Ավետիսյան։ Այո, կարող եք, պարոն Թումանյան, իհարկե։ Նախ ասեմ, ես ելնում եմ այն կանխավարկածից, որը շատ ընդունված է այսօր, որ պետությունների ներքին կյանքում եւ արտաքին հարաբերություններում փոխակերպումներ են լինելու անպայման, վերանայումներ են լինելու, ընդհանուր գաղափարախոսական եւ այլն եւ այլն։ Ճգնաժամը ցույց տվեց, որ այն պետությունները, որտեղ վերտիկալ իշխանությունը ավելի ուժեղ է, ուրիշ բառեր չեմ ուզում օգտագործել, երբեմն ճգնաժամին ավելի adekvat կարողացան արձագանքել, սա հեռուն գնացող եզրակացություններ չեմ ուզում անել, յուրաքանչյուր պետությունի ներսում ուրեմն ներքաղաքական process-ները կբերեն որոշակի խնդիրների, հետ կորոնավիրուսային ինչ տենդենսներ եմ ես տեսնում։ Իհարկե իմ խնդիրը իսկապես այստեղ իրավիճակը հասկանալ եւ այսինքն մեր երկկողմ հարաբերությունների ռեսուրսները առավելագույնս օգտագործել նաեւ այս նոր պայմաններում։ Ասեմ, որ մի փոքր շեղվում եմ, բայց ձեր հարցերի համատեքստում է գտնվում։ Ես Իրանի ներքին կյանքում էլ սպասում եմ փոփոխություններ, իմ անձնական կարծիքն է, շատ հեռու գնացող կանխատեսումներ չանեմ, մի օրինակ բերեմ միայն։ Երբ նախագահ Ռոհանին ներկայացնում էր բյուջեն, դեռ չկար այս համավարակը, ուրեմն բյուջեն մեծ բաց ուներ եւ այդ բացը փակելու համար արտաքին ֆինանսական աղբյուրները անհասանելի էին երկրի համար, ուրեմն գործող կառավարությունը որոշեց դիմել ներքին աղբյուրներին։ Իսկ ներքին աղբյուրները պարտք վերցնել ժողովրդից, այսինքն պարտատոմսեր վաճառել եւ այլն եւ այլն, եւ շատ կարծում եմ աննախադեպ այս պահի համար պարոն Ռոհանին առաջարկեց սեփականաշնորհել ձեռնարկություններ։ Այս Իրանի համար արմատական հարց է, շատ խորը հետևանքներով։ Պարլամենտում մեծ դիմադրություն կար եւ կորոնավիրուսը ինձ թվում է օգնեց, իհարկե սա մի քիչ վերապահումով եմ ասում, Հասան Ռոհանին իր այդ քաղաքականությունը այս պահին կարողացավ իրականացնել։ Դուք գիտեք, որ Իրանում պետական եւ կիսապետական խոշոր ձեռնարկություններ կան, պետությունը լուրջ մասնակցություն ունի տնտեսությանը, երևացող կամ չերևացող։ Ուրեմն եւ իրանական խոշոր այսպես տնտեսական պետական կայսրություններից մեկի բաժնետոմսերի 12%-ը ընդամենը վաճառքի հանվեց շատ արագ եւ մոտ կես միլիարդ մուտք բերեց։ Սա աննախադեպ էր եւ ես կարծում եմ կառավարության այդ բարեփոխական, այսպես ասած, բանի քաղաքականության բաներից էր, առաջին ծիծեռնակներից էր։ Ես կարծում եմ կորոնավիրուսի այս լարված իրավիճակը անցնելուց հետո կառավարության իշխանության այդ թևի կփորձի
ակտիվացնել այդ ուղղությունը։ Չեմ ուզում, ելի եմ ասում, չեմ ուզում մեծ եզրակացություններ ան։ Արտաքին քաղաքականության մեջ հենց այս պահին էլ տրանսֆորմացիաներ տեղի են ունենում, Եվրոպայի հետ հարաբերությունները ակտիվացման երևացող չերևացող որոշ փուլեր է անցնում, ինստեքս մեխանիզմի մասին գիտեք արդեն երրորդ այսպես տրանզակցիան են ուզում կատարել եվրոպական 3 խոշոր երկրները, Գերմանիա, Անգլիա եւ Ֆրանսիա, այս շատ կարեւոր է, եւ մի քիչ ավելի համարձակ բան ասեմ, Միացյալ Նահանգներն էլ միգուցե հանդուրժողության ինչ որ փոքրիկ նշույլներ է ցուցաբերում։ Ես մասնավոր օրինակ կարող եմ ասել շվեյցարական այդպես հումանիտար նախաձեռնություններից մեկը Միացյալ Նահանգների կողմից խրախուսվել է։ Այսօր ես տեղեկություն եմ ստացել ոչ պաշտոնական, մեր դիվանագիտական աղբյուրներից, որ Միացյալ Նահանգների հետ հավանականություն կա, որ քննարկվում է Հարավային Կորեայում եւ Ճապոնիայում սառեցված միջոցները հոգուտ այս իրադարձության բարելավման օգտագործվի, որովհետեւ դուք գիտեք սանկցիաները գործում են։ Եվ ընդհանրապես աշխարհակարգում կարող են փոփոխություններ տեղի ունենալ, Հայաստանը սա պետք է հաշվի առնի։ Ես մի բան ասեմ, պարոն Ոսկանյանը որոշ բաներ խոսեց Իրանի հետ կապված, նաև ներքաղաքական կյանքի հետ կապված որոշ մեկնաբանություններ տվեց։ Մի փոքրիկ էլ կշտամբման կար միգուցե հայկական կողմին ուղղված, բայց խնդիրներ լինում են, բոլոր կողմերում էլ խնդիրներ լինում են։ Ես կարծում եմ, մենք պետք է այդ փոփոխություններին պատրաստ լինենք եւ մի կարեւոր աքսիոմատիկ պարզ ճշմարտություն։ Իրանի հետ մեր հարաբերությունները պետք է լինեն եւ են բարեկամական առաջին եւ երկրորդ փոխշահավետ եւ իրավահասար։ Նայեք այսօր բեռնափոխադրումները, պարոն Ոսկանյան, շատ մեծ թափով շարունակվում են, իդեպ իմացեք։ Ես թվերը չեմ կարողացել հաշվել բանով, դրամներով, բայց ապրանքային հոսքերով, որ նայում եմ, նախակորոնավիրուսային վիճակին համաչափ իրանական ընկերությունները համարյա ներմուծում են անում Հայաստան։ Եվ ուրախություն մեր տնտեսության, ասեմ ձեզ, մենք շինանյութ ենք ստանում, բիտում ենք ստանում եւ այլն, եւ մենք մաքսիմալ անում ենք այդ ամեն ինչը։ Մեր կողմից քիչ ապրանք է գալիս, դա բացատրություններ ունի, բայց ես վստահ եմ, որ մեր առևտուրը զարգանալու է։ Ավելին ասեմ, ասվեց, չեմ հիշում ով ասեց բանից, կարծեմ Գոհարը ասեց, Իսկանդարյան, մեր ծրագրերը սառեցված չեն։ Երրորդ բարձրավոր գծի հետ կապված մենք այսօր աշխատանքներ ենք իրականացում, արդեն պատրաստում ենք 60 մարդ ուղարկել այստեղից, որոնք կգան այս process-ները կանցնեն եւ այլն եւ այլն։ Եվ Իրանում տրամադրությունները այս իմաստով հայաստանյան ենթակառուցվածքային ծրագրերի զարգացման տրամադրությունները դրական են։ Ես լավատես եմ ճիշտ ասած։ Առաջին ես կան։ To increase exchanges not only between policymakers and experts, but also with citizens throughout the country. Going forward, we'll be happy to support a continuation of such online discussions with the Standing Committee on Foreign Relations, as well as with other National Assembly committees, as well as with the government. On behalf of IRI, again, I'd like to thank you all for the opportunity to technically assist with this meeting today. And with that, I'll conclude my remarks. I thank very much for the opportunity to say a few words. Thank you very much. Thank you, James. Հիմա վերադառնամ հայերենին, հարգելի փորձագետներ, հարգելի պարոնայք դեսպաններ, ինչպես նաև գործընկեր պատգամավորներ, այս քննարկումը շատ կարևոր էր, որովհետև այդ ամբողջ տարածաշրջանային խճապատկերը հասկանալ կորոնավիրուսը ոչ միայն որպես մարտահրավեր, այլև նաև հնարավորություն, ինչպես օրինակ պարոն Թումանյանը նշեց, որոշ ուղղությունների վրա շատ կարևոր է։ Եվ ես կարծում եմ, այնպես որպես ամփոփում մենք պետք է կարողանանք լավագույն դասերը քաղել նաև մեր հարևաններից, բավականին հետաքրքիր օրինակ Թուրքիայի պարագայում այդպես ասած կորոնայի ծերծ զոնաների ստեղծումը, իհարկե պետք է հասկանալ օդային կապերը Թուրքիայի շատ ավելի զարգացած են, քան Հայաստանի Հանրապետությանը, տուրիզմի մասով կան բավականին հետաքրքիր ծրագրեր, բայց դրա հետ մեկտեղ նաև հետաքրքիր է թե ինչպես են պատկերացնում այդ զոնաները, որովհետև ի վերջո կապեր կան այստեղ շատ կարևոր։ Նաև պետք է հասկանանք, որ մեր լոգիստիկ աշխատանքները անձնապես կարող եմ հավաստել հյուսիս հարավ, այսպես ասած, այդ առանցքը պարոն Շադոյանի եւ պարոն Թումանյանի հետ աշխատելով ես տեսել եմ իրապես ինչպես է գործում, եւ սա շատ կարեւոր, այսպես ասած,
Ինչ որ առումով նաև ռազմավարական փորձարկում է, եթե կարելի է այդպես խոսել ճգնաժամի վերաբերյալ, որովհետև այն թույլ է տալիս պետությանը ել ավելի լավ պատկերացնել իր կարողություններն ու հնարավորությունները, ստեղծել այսպիսի հարթակներ, որը թույլ կտա նաև արագ արձագանքում ապահովել թե փորձագիտական հանրության, թե դիվանագետների, թե պատգամավորներից միջոցով, եւ այս կարևորագույն հարցը այստեղ է, որ մենք կարողանանք այդ դասերը քաղենք, տարբեր երկրների փորձը դիտարկելիս անկախ իրենց իշխանակարգերից եւ անկախ իրենց փիլիսոփայությունից շատ կարեւոր մի քանի հանգամանքներ կա, որ հստակ արտացվում են այդ հասարակության եւ քաղաքացու կազմակերպվածության կարևորությունը, Քավլիցի առանց պատասխանատվությունը փոխանցելու նրանց, բայց քաղաքացու կազմակերպվածությունը շատ կարևոր է, ինչքան էլ որ պետությունները եւ ապարատը այսպես ասած գործի։ Երկրորդ կարևոր հանգամանքը մենք տեսնում ենք, որ արդեն մայիսից բոլոր գոնե տարածաշրջանի երկրները նաև ամբողջ աշխարհում ինչ որ այսպես ասած հետ կորոնավիրուսային կյանք են պատկերացնում, չնայած դրա հետ մեկտեղ կարելի է նաև շատ լավ պատկերացնել կյանքը կորոնավիրուսի հետ, ինչպես այս հնարավորությունները ստեղծվում են։ Եվ իմ կարծիքով ամենակարևոր հարցը, որ մենք հետագայում պետք է քննարկենք եւ այդպիսի քննարկումների շարք մենք էլի ունենալու ենք ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի միջոցով, այսպես ասած այդ մի կետից մյուսի փոխարինելն, այսինքն մի վիճակից մյուս վիճակին հասնելը, անգլերեն տես տերմին կա fungibility, որը հիմնականում օրինակ Ճապոնիայի տնտեսության վերաբերյալ է, այսինքն մի ձևից մյուսին հասնելը, սա ինձ թվում է այն ամենակարևոր կետերից մեկն է, ինչպես ենք մենք այդ անցումները ապահովում սենց իրավիճակներում, հատկապես այսպիսի տարածաշրջանում, որ կարևոր է, եւ երկրորդը իհարկե այդ մարտահրավերը նաեւ հնարավորություններ դիտարկել, արդեն պարոն դեսպան Թումանյանը նշեց նաեւ այսինքն հնարավոր դրական զարգացումների ավելի կառուցողական միջավայրի մասին, որ մենք տեսնում ենք, կամ գոնե այդպիսի ժեստերի փորձ տարբեր երկրների կողմից լինում է, իհարկե այդտեղ կան դիվանագիտական մանևրեր եւ կան իհարկե որոշակի իրականություններ, որովհետեւ ընդհանուր գլոբալ թեզիսը այն էր, որ միայն եւ միայն պետությունների դերն է ուժեղանում, որն այդպեսին է, այսինքն մենք օբյեկտիվորեն տեսնում ենք պետության մասնակցության աճ եւ դա բնական է արտակարգ իրավիճակների պարագայում, բայց նրա հետ մեկտեղ նաեւ ես կարծում եմ, որ միջազգային համագործակցությունը նույնիսկ այս ամենից հետո շատ ավելի կարող է ուժեղանալ, որտեղ գլոբալ մարտահրավերի վերջո բերում է նաև գլոբալ պատասխանի, ինչքան էլ որ տարբեր երկրներ տարբեր խնդիրներ ունենան եւ տարբեր կերպ դիտարկեն։ Եվս մեկ անգամ պարոն դեսպաններ, շատ հարգելի փորձագետներ, գործընկեր պատգամավորներ, շնորհակալություն եմ հայտնում այս կարևոր քննարկման համար եւ վստահեցնում եմ, որ այսպիսի քննարկումներ հետ այսում մենք նույնպես էլի ունենալու ենք։ Մենք սկզբում տարածաշրջանից սկսեցինք, հետո երևի ավելի մեր մյուս դիվանագիտական ծառայությունների մասին կխոսենք, այլ փորձագիտական կազմով։ Եթե կան, այսպես ասած, ամփոփիչ կարճ, հուսով եմ 2-3 րոպեանոց ելույթներ, խնդրեմ։ Ավետիսյան, մի հարց, պարզապես հիմա հարցեր են գալի on-line։ Առաջին հերթին շնորհակալություն պարոն Թումանյան ներկայացրած այդ ապրանքաշրջանառության հետ կապված տեղեկությանը, որովհետև շատ էին գրում, բայց այս պարագայում հարցը կրկին անգամ պարոն Սադոյանին է։ Պարոն Սադոյան, տնտեսվարողներ են, որոնք ունեն մտավախություն, չգիտեմ ինչով է պայմանավորված, բայց համենայն դեպս մի կարճ sense փուչուրիկ տեղեկություն բեռնափոխադրումների հետ կապված ինչ բարդություններ են հիմա Վրաստանի տարածքով անցկացնում, կան այդ բարդությունները, թե ամեն ինչ գնում է ոնց պետք է գնա։ Խոսքը գնում է մասնավորապես գյուղմթերքի մասին, այն մթերքի, որը շուտ փչանում է, մարդիկ պարզավոր էքսպորտային այդ այսա շուտով սկսելու է եւ հիմա արդեն Պարոն Աբովյան, որպեսզի մենք եթերից շատ ժամանակ չվերացնենք, մեր անմիջապես հետո ես այդ կարգավորումը բեռնափոխադրումների լինքը հենց հիմա կուղարկեմ ձեր
Viber, WhatsApp կամ ինչ-որ բանի, որպեսզի մարդիկ ովքեր ձեզ հարց են տվել, դուք կարողանաք։ Այո, քանի մեր բոլոր բնակիչները այդպես հարցերը չեն ուղղել ձեզ, եթե հնարավոր է անմիջապես ելույթից հետո, որովհետև կան, այսպես ասած, ես ուզում եի ամփոփել, եւ եթե կան այլ հարցեր, գրավոր հարցեր խնդրեմ տվեք, մենք դրանք բոլորը կփոխանցենք եւ նաեւ որոշակի սխալագրություն մեր բոլոր մասնակիցների միջեւ այս քննարկման, որտեղ այստեղ շատ կարեւոր թվեր հնչեց, շատ կարեւոր մտքեր հնչեց, նույնպես կկիսվի։ Թերևս Ես ուղղակի 1 րոպե, պարոն Ավետիսյան, ձեր թույլատվությամբ դուք ասացիք մենք ունենք 1 րոպե, 2 րոպե արձագանք։ Ես ուղղակի կցանկանայի ասել, որ սա իրականում արտակարգ իրավիճակ ստեղծվեց վերջին մի քանի ամիսներին աշխարհում, եւ ես վերջի ես ոչ թե իմաց զբաղված եմ ինքնագովազդով, այլ ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ամբողջ արտգործ նախարարության նախարարից սկսած եւ ամբողջ աշխատակազմին, իրականում դուք չեք պատկերացնում մարդիկ ինչ մեծ տիտանական աշխատանք կատարեցին եւ դեռ կատարելու են։ Դա եւս մեկ անգամ ապացուցեց, որ պետությունը կանգնած է յուրաքանչյուր քաղաքացու կողքին, աշխարհի որ ծայրում էլ որ նա գտնվի եւ ինչ պայմաններում էլ որ նա գտնվի։ Ինչ չի թվում, որ կա մի քաղաքացի, ով ցանկություն է հայտնել վերադառնալ ենթադրենք Հայաստան, եւ այդ ցանկությունը չի կատարվել։ Ամենայն դեպս, եթե մենք տեղյակ ենք դրա մասին, ես խոսում եմ հիմա ամբողջ արտգործնախարարության անունից եւ բնականաբար եւ պարոն Թումանյանը, որը եւս կվկայի այն բազմաթիվ խնդիրները, որոնք առաջանում են աշխատանքի process-ում, ինձ թվում է բոլորը լուծում ամենաբարձր մակարդակով, ինչի չէ նաև այս ուրեմն փակված սահմանի եւ բեռնափոխադրումների հետ կապված եւ շատ այլ խնդիրների հետ կապված։ Շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ, պարոն Ավետիսյան, ընձեռնված հնարավորության համար եւ այո, սա շատ լավ եւ հաճելի ֆորմատի հանդիպումները, որոնք ինչքան որ հաճախակի լինեն, այնքան ավելի ճիշտ կլինի եւ մեզ համար եւ հանրության համար շատ ավելի շատ հարցեր կստանան իրենց հստակ պատասխանները։ Շնորհակալ։ Եթե կարելի է պարոն Ավետիսյան մի փոքր ամփոփման տեսքով կամ արձագանքի տեսքով, ես ուզում եմ նշել, որ եթե ուշադիր եղաք իմ խոսքում, ես չհասցացի, որ խնդիրներ կան բեռնափոխադրումների հետ եւ այդ բեռնափոխադրումները կասեցվել են, բեռնափոխադրումներում կան սահմանափակումներ։ Մասնավորապես հենց այսօրվա դրությամբ մենք ունենք սահմանափակում եւ խնդիր կապված Իրանից դիմակների համար կտորի հումքի ներմուծման հետ դեպի Հայաստան, մենք ունենք խնդիր կապված կիտրոնի ներմուծման հետ Հայաստան, քանի որ իրանական կառավարությունը սեփական երկրի շահերը հաշվի առնելով արգելել է եւ բոլորովին վերջերս է այդ արգելքը տեղի ունեցել հանկարծակի արգելքը եւ նաեւ մեր գործարար շրջանակների որոշ խմբեր կան, որոնք այդ արգելքների հետևանքով այս պահի դրությամբ հենց ունեն խնդիրներ Իրանի ներսում, ինչ վերաբերում է բարեկամական հարաբերություններին, ակնհայտ է, որ Հայաստան-Իրան բարեկամական հարաբերությունները շարունակվելու են։ Ես խոսում եի հյուրընկալումների մասին, որոնք անշուշտ տեղի են ունեցել եւ եղել են եւ մենք չենք կարող ժխտել այս հանգամանքը, դրա մասին, բայց կարծում եմ առանձին քննարկում միգուցե կարելի է կազմակերպել։ Շնորհակալություն այսքան։ Պարոն Ավետիսյան, ձեր թույլտվությամբ ուղղակի 2 բառ, ես ցանկանում եմ իսկապես շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին։ Ես եւս կարծում եմ, որ շատ կարեւոր է գնահատել այն ահռելի աշխատանքը, որ արտգործնախարարության մեր գործընկերները, դեսպանները, դեսպանատան աշխատակիցները կատարել են այս բարդ ժամանակահատվածում մեր քաղաքացիների համար եւ անգամ դատելով եղած արձագանքներից ավելի քան պատշաճ, այսպես ասած, վերաբերմունք են ստացել մեր քաղաքացիները եւ ես դա շատ կարեւորում եմ։ Շնորհակալ եմ մեր այսօրվա բանախոսներին, որ ժամանակ են հատկացրել եւ իրենց գիտելիքով, տեղեկություններով կիսվեցին արկա իրավիճակի կապված։ Ես եւս կարեւորում եմ նման քննարկումների շարունակականությունը եւ կարեւորում եմ, որ այդ հարթակը հենց ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը, այսպես ասած, ստեղծի ներկայացնի եւ դրանք դառնան շարունակական, որովհետեւ վստահ եմ, որ շատ օգտակար է նաեւ ոչ միայն փորձագիտական շրջանակների, այլ դրանից դուրս հետաքրքրվածների համար։ Թերևս եթե այլ դիտարկումներ չկան, պարոն Աբովյանի հարցադրմանը պարոն Սադոյանը անպայմանորեն կպատասխանի եւ նաեւ կարծում եմ ճիշտ կլինի, որ հետագայում մենք կիսվենք այս տեղեկություններով իրար հետ։
Վստահաբար հավաստիացնում եմ, որ մենք շարունակաբար հետևելու ենք իրավիճակին, այս պահին միայն տարածաշրջանն ենք դիտարկում, մյուս քայլը լինելու է այլ խոշոր խաղացողների տեսանկյունից դիտարկել այս իրավիճակը եւ հնարավորինս այսպես ասած ձեռքներս պուլսին պահել իրավիճակի զարգացման վերաբերյալ, որպիսի հասկանանք իրավիճակը։ Մենք հիմա տարբեր փորձագիտական կարծիքներ ենք լսում, տարբեր դիտարկումներ կան, բայց այդպես էլ բանաձևած չեն շատ ու շատ հարցեր մեր համար, բայց օգտակարության առումով եւ նաեւ գոյության տնտեսության այն